Մարտունու պալ Մարտունի քաղաքում կազմակերպում է քննարկում նվիրված համանրական փոփոխությունների համանրության ու համանրական փոփոխությունների թեմային գործընթացին, ինչպես գիտեք, արդեն սկսվել է քարոշչական փուլը, ձևավորվել են ԱՅՈ եւ ՈՉ-ի ճակատներ, տարբեր ճակատների ներկայացուցիչներ, տարբեր միջոցներով եւ ձևերով հանդիպումների, հեռուստաեթերի եւ նման քննարկումների միջոցներով փորձում են իրենց տեսակետը տեղ հասցնել հասարակագնացությանը, քաղաքացիներին, համոզելով կամ ուրեմն հետո համոզելով իրենց ուրեմն տեսակետի ճշմարտացության մեջ, եւ մենք այսօր փորձենք տարբեր կուսակցությունների ներկայացուցիչների, քաղաքային եւ մարզային ադմինիստրացիայի ներկայացուցիչների եւ ինչպես նաեւ փորձագետների հասկանալ, թե ինչ փուլում ենք մենք հիմա գտնվում համանրական փոփոխությունների եւ ինչ է կատարվում ընդհանրապես այս ուրեմն քարոզարշավի շրջանակներում։ Եվ այսպես մեր այսօրվա բանախոսներն են Մարտունիում քննարկման բանախոսներն Հայկ Խաչատրյան, Գեղարքունիքի մարզպետի խորհրդական, Նորի Ղազարյան, Գեղարքունիքի մարզպետարանի իրավաբանական բաժնի ղեկավար, Նուբար Մկրտչյան, Մարտունու քաղաքապետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի, սպորտի եւ ընդհանուր հարցերի բաժնի առաջին կարգի, այո, ինքը բացակայում է եւ իր տեղը ուրեմն Մարտին Ներսիսյանն այսօր ներկավ Մարտունու քաղաքապետարանի ֆինանսների կառավարման եւ ուրեմն եկամուտների հավաքագրման բաժնի պետը, եւ ուրեմն Գարիկ Բադալյան, ՀԿ Գեղարքունիքի տարածաշրջանային խորհրդի անդամ, Համլետ Հակոբյան, ՀԴ Մարտունու տարածքային կոմիտեի ներկայացուցիչ, Մանուչար Սիմոնյան, օրինաց երկիր կուսակցության Մարտունու տարածքային պատասխանատու, Սուսաննա Մուրադյան, ժառանգություն կուսակցության վարչության անդամ, Հերիկնաս Տիգրանյան, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդ և Անահիտ Գևորգյան, Մարտունու կանանց համայնքային միության ՀԿ նախագահ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ ներկա գտնվելու համար։ Եվ այսպես, ես կխնդրեմ մեր փորձագետին, Transparency International հասարակական կազմակերպություններից, Հերիկնազին, որպիսի իրենք հետազոտություն են անցկացրել, ունեն որոշակի տվյալներ համանրական փոփոխությունների գործընթացի, ընդհանրապես փոփոխությունների տեքստի հետ կապված, մեզ 5-6 րոպեի ընթացքում ներկայացնի այս տեքստի եւ ընդհանրապես գործընթացի հետ կապված թեր եւ ուրեմն ուժեղ եւ թույլ կողմերը, միգուցե, հա, եւ դրանից հետո արդեն մենք ծավալենք քննարկում հենց այս գործընթացի եւ տեքստի վերաբերյալ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Իհարկե, նախագիծը, որն ունի 220 հոդված եւ ամբողջությամբ նոր նախագիծ է, գործող սահմանադրության համեմատ 5-6 րոպեի ընթացքում ներկայացնել ամբողջ իր բովանդակությամբ շատ դժվար կլինի, բայց ես կփորձեմ շեշտադրումն անել հիմնական հարցերի վրա։ Նախ գործընթացի վերաբերյալ, չներկայացնելով մանրամասները, թե ինչու նաև մեր կազմակերպությունը, որը քաղաքական դաշտում չէ, հասարակական կազմակերպություն է, այսինքն կուսակցությունը թող ավելի շատ հիմա վիճեն, բանավիճեն, սահմանադրության փոփոխության, անհրաժեշտության հիմնավորման հետ կապված, ես ավելի շատ կուզեմ առադառնալ բովանդակային քննարկմանը։ Իհարկե, չմանրացնելով նաև, թե ինչու մենք գործընթացի նկատմամբ էլ ունենք բացասական վերաբերմունք, այն համարելով, որ չի համապատասխանում Վենետիկի հանձնաժողովի սահմանած հանրաքվեների լավագույն պրակտիկայի կանոնագրքին, որովհետև որոշ հարցերում, նույն այդ ընտրացուցակների, վարչական ռեսուրսի չօգտագործման եւ այլ ոլորտներում, պետությունը ուղղակի ձախողել է հանձնարարականները ստանձնած միջազգային կազմակերպությունների կողմից։ Բայց եթե բովանդակային նայենք սահմանադրության տեքստին, առաջին խնդիրը, առաջին գլոբալ փոփոխությունը, դա կառավարման համակարգի փոփոխությունն է։ Այժմ մենք ունենք կիսանախագահական կառավարման համակարգ, այս նախագծով առաջարկվում է կառավարման համակարգը դարձնել պարլամենտական համակարգ, խորհրդարանական կառավարման մոդել է ներդրված, ինչը կարծում եմ, որ շատ կուսակցություններ կամ քաղաքացիներ ջատագովում են որպես լավ կառավարման մոդել, բայց սրա նկատմամբ էլ կա վերապահում, ես հիմա կներկայացնեմ ինչու է այդ վերապահումը։ Խորհրդարանական կառավարման համակարգը ենթադրում է բոլոր կուսակցություններին ազատ հնարավորություն ընտրությունների միջոցով մուտք գործելու պարլամենտ եւ ձևավորելու կառավարություն, եւ այդ կառավարությունը կլինի հաշվետու պարլամենտի առաջ։ Բայց նախագծի 89-րդ հոդվածով ամրագրված կայուն մեծամասնության գաղափարը
իչիք է դարձնում պարլամենտարիզմի ժողովրդավարությունը այն առումով, որ դեռ հայեցակարգային տարբերակում էլ, եթե հիշում եք, միջև սահմանադրության նախագծի հրապարակվելը եղավ հայեցակարգ, երկու հայեցակարգ մասնագիտական հանձնաժողովը հրապարակեց, որտեղ հստակ խնդիր էր դրված, որ ընտրական համակարգը պետք է բարեփոխել այնպես, որպեսզի ապահովի խորհրդանում կայուն մեծամասնություն։ Այ հենց կայուն մեծամասնությունը խորհրդանում, այլևս հավասար հնարավորություն չի ստեղծում կուսակցությունների համար հավասար հնարավորություններ ձայն տեղ հասցնելու։ Այսինքն, եթե վաղը կամ մյուս օրը 2017 թվականին մենք գնանք պարլամենտական ընտրությունների և մեր ձայնով խորհրդան անցնեն 10 կուսակցություն, բայց նրանցից երկուսը հավաքեն առավելագույն ձայներ, առաջարկվում է նաև երկրորդ փուլի գաղափարը, որ այդ երկու ամենամեծ ձայներ հավաքած կուսակցությունները պետք է գնան երկրորդ փուլով, որովհետև եթե կոալիցիա չձևավորվի և որևէ մեկ անգամ կոալիցիա ձևավորվի, կարող մեծամասնություն չստանա։ Այսինքն, այն կուսակցությունը, որին մենք ջատագովում ենք, որին մենք համակրում ենք, մեր ձայնով մտնում է խորհրդարան, բայց արդյունքում ինքը ստանում է քիչ մանդատներ կարող մեծամասնության գաղափարով։ Այս առումով է քննադատվում խորհրդարանական կառավարման համակարգը իր կարող մեծամասնության մոդելով։ Մյուս կողմից, եթե մենք նայում ենք ժողովրդավարության առումով, արդյոք այս նախագիծը տալիս է ավելի լայն հնարավորություններ մարդկանց մասնակցելու պետության կառավարմանը։ Մենք այս նախագծով կմասնակցենք պարլամենտի ձևավորմանը համապետական ընտրությամբ և չենք մասնակցի նախագահի ինստիտուտի ձևավորմանը, այսինքն մեկ ընտրություն մեզանից արդեն վերցնում են և նախագահի ինստիտուտը կձևավորվի ազգային ժողովի կողմից։ Պլյուս, եթե գանք դրան նաև տեղական ինքնակառավարման մարմինների համակարգ և տեսնենք, թե ինչ փոփոխություն է առաջարկվում, մենք մեր ընտրությունով հավասար ընտրական իրավունքով կընտրենք համայնքի ավականի, բայց ոչ այլևս համայնքի ղեկավար։ Այսինքն, այն մոդելը, որ հիմա կա գործող սահմանադրության, որ դուք ընտրում եք ձեր քաղաքի ավականի և քաղաքապետ, դուք այլևս կընտրեք սրանից հետո միայն ավականի, ավականին ինքը կընտրի մարտունու քաղաքապետին և կընտրի ոչ թե արդեն 5-4 տարի ժամկետով, այլ լիազորությունը ժամկետը երկարաձգվել է 5 տարով։ Եվ Երևան քաղաքի նման ընտրությունները, այո, դառնում են նույն մոդելով։ Եվ որևէ հիմնավորում չկա այն հարցի, թե ինչու անուղակի ընտրական կարգն է մտնում և արդյոք բոլոր համայնքներում դրան պետք է անցնեն, և ինչու երկարաձգվում է համայնքի ղեկավարի լիազորությունները։ Դուք հիշում եք, Տիմը մի ժամանակ 3 տարով էր, հետո դարձավ 4 տարի, ոչ մեկի իհարկե մեր կարծիքը չհարցրեց, որ դարձավ 4 տարի, հիմա էլ առանց մեր կարծիքը հարցնելու 5 տարով է դառնում Տիմը, բայց ձեզ ասում են, ընտրեք համայնքի ավականին թողնալ, ընտրի համայնքի ղեկավար։ Արդյոք ինչքան քիչ է դուք մասնակցում ընտրություններին, արդյոք այդքանով դուք ավելի ժողովրդավար կամ մասնակցային է դառնում այդ կառավարումը, իհարկե ոչ, մասնակցային կառավարում ապահովում է ավելի շատ ընտրությունների միջոցով, երբ որ քաղաքացին ակտիվորեն մասնակցում է։ Այս պարագայում իհարկե հետընթաց կա, խնդիր կա, շատ մեծ խնդիր տեսնում ենք մարդու իրավունքների բաժնում, եթե համադրեն գործող սահմանադրության հետ։ Մասնագիտական հանձնաժողովի անդամները պարբերաբար կրկնում էին, որ գործող սահմանադրությունը լավ չի ձևակերպել մարդու իրավունքների բաժնի դրույթները, և դա հնարավորություն չի տալիս, որ մարդու իրավունքները ավելի արդյունավետ պաշտպանվեն պետական մարմինների առաջ կամ դատարանում։ Բայց արդյոք խնդիրը ձևակերպումների մեջ էր, որ մեր մոտ մարդիկ դժգոհ էին արդարադատությունից, կամ պետական մարմինների վատ վարչարարությունից, արդյոք ձեր սեփականության իրավունքը, որ ցանկանում է գրանցել կադաստրում կադաստրի կամայականությունները, այս սահմանադրության մեղքով էին, թե կիրառողի քմահաճույքով էին պայմանավորված, բայց մարդու իրավունքների բաժինը հիմա ձևակերպեցին այնպես, որտեղ ես կարծում եմ ավելի շատ հետընթաց արձանագրվեց հենց սոցիալ-տնտեսական իրավունքների մասով։ Եթե այսօրվա գործող սահմանադրություն հստակ առանձնացնում է կամ հրճակում է, որ մարդը և նրա արժանապատվությունը իրավունքները բարձրագույն արժեք են, այսօրվա նախագիծը ուղղակի ասում է, մարդը բարձրագույն արժեք է, նրա արժանապատվությունը իրավունքների և ազատությունների անքակտելի մասն է, և արժանապատվությունը ինքը անխախտելի է։ Հիմա ասացեք, խնդրեմ, այստեղ ով էր պետության կողմից հարգվում, մարդը միայն, բայց ուր մնաց մարդու արժանապատվությունը, նրա իրավունքներն ու ազատությունները, որոնք պիտի ճանաչվեն և պաշտպանվեն պետության կողմից։ Այսինքն, պաշտպանության շեմը իջեցվել է, և դրանից էլ բխում են հաջորդ իրավունքների սահմանափակումները։ Գործող սահմանադրությամբ հստակ կա դրույթ, որ մարդը ունի շրջակա միջավայրում, առողջ շրջակա միջավայրում ապրելու իրավունք, ինչու այդ դրույթը այս նախագծում ամրագրված չէ։
ամրագրված չէ, որովհետև պետությունը քաջ գիտակցում է, որ ինքը այդ իրավունքը մարդու ապահովել չի կարող։ Գործող սահմանադրությունը հստակ ասում է, որ պետությունը պարտավոր է պահպանել շրջակա միջավայրի պահպանությունը եւ վերականգնումը։ Այս նախագծով դարձել է, որ պետությունը խթանում է, տարբերությունը ակնհայտ է, չէ՞, այլ բան է, երբ պետությունը իր վրա վերցնում է ապահովման պարտականություն, այլ բան է, երբ ինքը խթանում է, ես էլ շատ կարող եմ խթանել ձեր ակտիվ դիսկուսը, կարող եմ խթանել, բայց ապահովման պարտականությունը ինձ վրա ավելի բարձր շեմ է դնում։ Սոցիալ տեսական իրավունքների մասով Սահմանադրության նախագծի երկրորդ գլխից ամբողջությամբ հանվեցին մարդու սոցիալ տեսական իրավունքները եւ ամրագրվեցին սահմանադրության երրորդ գլխում որպես պետության կողմից պաշտպանվող օրենքով պաշտպանվող իրավունքներ եւ երաշխիքներ։ Այսինքն եթե գործող սահմանադրության մեջ դուք տեսնում եք որ մարդը ունի առողջությունը պահպանելու իրավունք, անվճար բժշկական հիմնական ծառայություն ստանալու իրավունք, Նախագծով դուք դա կտեսնեք, որ սահմանված է, որ մարդ ունի օրենքին համապատասխան առողջությունը պահպանելու իրավունք։ Այսինքն պետությունը այլևս համադրական մակարդակով չի ճանաչում առողջության պահպանման իրավունքը, ինչը նշանակում է, որ մարդը չի կարող պահանջել այդ իրավունքի իրացման ապահովում, դրանից բխող իրավական հետևանքներով, որի մասին հիմա նաև կնշեմ։ Գործող սահմանադրությունը, մեր գործող սահմանադրությունը հստակ նշում է, որ յուրաքանչյուր ոք ունի բավարար կենսամակարդակի, այդ թվում բնակարանի եւ բնակարանի պայմանների բարելավման իրավունք։ Այս դրույթը ընդհանրապես հանվել է նախագծից, այլ ձևակերպել է մի լղոզած սահմանումով, որ յուրաքանչյուր կարիքավոր օրենքին համապատասխան ունի սոցիալական ապահովության իրավունք։ Ինչ է նշանակում յուրաքանչյուր կարիքավոր։ Արդյոք պետությունը միայն հոգ պիտի տանի յուրաքանչյուր կարիքավորի, բայց ոչ իր բոլոր քաղաքացիների համար։ Չէ՞ որ սահմանադրության այս նախագծով էլ հրճակված է, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական սոցիալական պետություն է, այսինքն իր քաղաքացիների սոցիալական վիճակը նա բարելավող քայլեր պիտի ձեռնարկի։ Կամ սրա հետ կապված նաև աշխատանքի առողջ եւ անվտանգ պայմանների իրավունքը իջեցվել է նորից օրենքի մակարդակին։ Եթե հիմա սահմանադրություն է ամրագրում այդ իրավունքը, այլևս մենք դա կտեսնենք օրենքի մակարդակով իջեցված։ Եվ այս ամենին որպես հետևանք պետությունը 86-87-րդ հոդվածներով նախագծի հրճակում է, այսինքն պետությունը, չէ՞, դեռ առայժմ այս նախագծի հեղինակները, որ Այս ոլորտներում պետությունը իրականացնում ունի որոշակի նպատակներ։ Եթե մենք համեմատենք, թե ինչ նպատակներ է վերցրել այս ոլորտում գործող սահմանադրության հետ, ապա կտեսնենք, որ գործող սահմանադրության 48 հոդվածում ինչ որ պետությունը վերցրել էր որպես խնդիր, այժմ ձևակերպել են որպես նպատակ՝ խթանել, ընդ որում բարերով նպաստել, զարգացնել, բայց ոչ երբեք ապահովել այս կամ այն ոլորտի զարգացումը։ Եվ ամփոփում այս ամենի, ինչու եմ կարևորում սոցիալ տեսական իրավունքների տարանջատումը, որովհետև սրանով սահմանափակվել է նաև սահմանադրական դատարան դիմելու մարդու իրավունքը։ Այսինքն մարդը այս նախագծով կարող է դիմել սահմանադրական դատարան միայն այն դեպքում, եթե իր նկատմամբ կիրառված իրավական ակտը ակտով խախտվել է սահմանադրության երկրորդ գլխով նախատեսված իրավունքներ եւ ազատություններ։ Իսկ սահմանադրության երկրորդ գլխում չկա ոչ աշխատանքի ընտրության ազատության իրավունք, ոչ առողջության պահպանման իրավունք, ոչ բնական կենսապայման ապահովման իրավունք, կան միայն քաղաքացիական եւ քաղաքական իրավունքներ, այսինքն նեղացվել է մարդու գործելու հնարավորությունը։ Եթե սրան էլ ավելացնենք մի քանի վիճահարույց դրույթներ արդար դատական քննության ինստիտուտի հետ եւ ապացույցների թույլատրելիության, դուք ինքներդ կհասկանաք, թե որքան ավելի նեղ հնարավորություններ կունենաք կամ ազատություններ գործելու։ Շնորհակալություն։ Իհարկե, համանրական բավական գլոբալ փոփոխություններ է ենթադրում եւ դժվար է 5-6 րոպեի ընթացքում ներկայացնել։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ ամեն դեպքում կարողացաք կարճ ժամանակահատվածում ներկայացնել հիմնական փոփոխությունները, նշելով թերությունները եւ ինքնավար առավելությունները։ Ես ուզում եմ խոսքը փոխանցել պարոն Բադալյանին։ Պարոն Բադալյան, տեսեք, նշվեցին այստեղ որոշակի խնդիրներ համանրական փոփոխությունների հետ կապված, փորձագետը նշեց։ Ես ուզում եմ նաև խնդիրներին միգուցե կանրադառնալ, իհարկե, ես ուզում եմ նաև մեկ հարց ուղղել։ Հիմա իրականացվում է քարոզչական, հա, փուլը, քարոզչությունը, հանդիպում են տեղի ունենում մարդկանց հետ գյուղերում, քաղաքներում, մարզերում, մարդկանց հիմնականում, որ մենք խոսում ենք հետները, հա, հետաքրքրում են
ավելի շատ առօրյական, իրենց կենցաղային, վերաբերյալ, չգիտեմ, քաղաքային ադմինիստրացիայի հետ, գյուղական ադմինիստրացիայի հետ, կապված պետական կառույցների առողջապահության եւ այլ խնդիրների են վերաբերում, որոնք որ կարելի է լուծել, եթե լինի հաշվետու իշխանություն, եթե լինի տեղում գործող ճիշտ որոշումներ եւ այլ. Այլ մարդը ինչով պետք է շահագրգռված լինի, եթե չի տեսնում այդ խնդիրների լուծումը, համատարական փոփոխություններին գնա եւ այո ասի, ինչու պետք է շահագրգռված լինի, խնդրեմ։ Հա, նրան ու նրանք ներքևի կոճակը, այ այ հա, միացավ։ Շնորհակալություն նախարարի համար։ Իհարկե մեր գործընկերները նշեցին, որ 5-6 րոպեում հնարավոր չէ, գործընկեր ասում եմ այս պահին, չնայած որ ներկայացվեց շատ նեգատիվ, իհարկե սահմանադրական փոփոխությունների նախագիծը ուղարկվել էր դեռևս վաղուց, հանրային քննարկման էր ներկայացվել, եւ բոլորս էլ ունենք այդ հնարավորությունը մասնակից դառնալու եւ մեր կոնկրետ առաջարկությունները ներկայացնելու։ Համոզված եմ, որ ՀՀ Ներքնազը եւ իրենց կազմակերպությունը ներկայացրել են։ Իհարկե, համանդրական փոփոխությունների հետ կապված դուք ճիշտ եք նշում, եթե մենք մոտենում ենք ժողովրդին, ապա ժողովրդի հիմնական ուզող հարցը սոցիալական խնդիրներն են։ Եվ դա մենք էլ ենք ասում, հանրապետական այնպես ասում է, ավելի շատ բարձրաձայնում եւ փորձում սոցիալական խնդիրներին լուծում տալ։ Այնպես չի, որ մենք նույն ժողովրդից տարանջատված ենք, որովհետեւ մենք էլ ունենք այդ սոցիալական խնդիրը, մենք էլ որպես աշխատող բախվում ենք շատ ու շատ համակարգերում տիրող իրավիճակին, նույնիսկ նշած կադաստր, հա, եւ տարբեր բնակավարներ, հա, կընդհանուր մինչեւ կրթության համակարգ, որ ես աշխատում եմ, կան բավականին բաստողումներ։ Համանդրությունը նեղ շրջանակներ չի քննարկում այդ սոցիալական խնդիրների, որ գանք նայենք, թե մեկի կադաստրի կամ կրթության վկայականը տրվեց, թե ոչ։ Փառք Աստծո, բոլորս գիտեք, որ համանդրությունը հիմնական որպես փաստաթուղթ, որպես բարձրագույն փաստաթուղթ, սահմանում է վերջո պետության և մարդու հիմնարար հարաբերությունները, այսինքն և պետական իշխանության կառուցվածքն է սահմանում, և նաև այն հիմնական ազատությունները, որը չգիտես ինչու մարդու իրավունքների, հիմնարար իրավունքների եւ ազատությունների մասով ներկայացվել շատ նեգատիվ։ Միջդեռ այս համանդրության նախագիծը ավելի շատ մարդակենտրոն է, որովհետեւ նախկինում, եթե 1995-ին ընդունվել էր համանդրությունը զուտ նախագահական իմաստով, հետո 2005-ի փոփոխություններով կիսանախագահական, եւ վերջում մեր պետությունը գնում է ժողովրդավարական լայն ինստիտուտների զարգացմանը եւ պետական կառավարման համակարգում արդեն այն իրավիճակը, որը կա մեկ անձի կողմից նշանակում կամ որոշում, դա կարծում եմ քաղաքակերպ երկրներին և ժողովրդավարական ինստիտուտներ կառուցող պետությանը հարց չէ։ Այն նշվեց մեր գործընկերոջ կողմից, որ ընտրությունները կազմակերպվում են այսպես, ինչ վատ է, որ համայնքի ավականն է, ինչ վատ է, որ խորհրդարանում կայուն մեծամասնությունը, ինչ ենք ուզում, ենք լինենք կոալիցիա, կրենք իշխանության ամբողջ պարտականությունը և հետո երբ որ գա, խուսափենք պատասխանատվությունից, ոչ մի պատասխան, մենք ունեցել ենք այդպիսի դեպքեր, ցավոք սրտի կոալիցիա կազմվել են տարբեր քաղաքական ուժերի կողմից, բոլորս էլ տեղյակ ենք այդ մասին, բոլորս էլ գիտենք, բայց հենց գալիս է պատասխանատվության պահը և սոցիալական ոլորտում, և առողջապահության ոլորտում, և կարևորագույն շատ ոլորտում մարդիկ ասում են, մենք դրանից տեղեկ չենք, մենք ընդդիմություն ենք, մենք այդպես չի կարող։ Համայնքի ավականու հետ կապված, պարտադիր չէ, որ մենք գնանք և համայնքի ղեկավարին ընտրենք, անձին ընտրենք, մենք ի վերջո համայնքը որպես կառուցվածք, որպես միավոր, ինքը իր համայնքի ավականուն է ընտրում, ինչ վատ բան կա, որ համայնքի ավականուն է ընտրում, որովհետև ներկայացվածությունը և ներկայացուցչական մարմինը արդեն ինքնին ձևավորվում է, եթե մենք ընտրում ենք 20 հոգանոց ավականի, ամբողջ համայնքը մասնակցում է ընտրություններին, որտեղ է վատը, կա ինչ-որ վատ բան, որ այդ նույն ինչ տարբերություն,
նույն կայուն մեծամասնության իմաստով։ Մի խոսքով, ես ուզում եմ խնդրում տարբերությունը այն իմաստով է, որ միգուցե, որ մարդը կարող է ընտրում է ինչ-որ կոնկրետ անձին որպես համայնքի ղեկավար, X անձին, բայց համայնքի այդ ավականին ընտրի ոչ այդ անձին, այսպես ասած, ընտրի այլ մեկ ուրիշին, որի տարբերություն, ի՞նչ է նշանակում։ Ասացիք տարբերությունն ինչ է, ես ասում տարբերությունը։ Տարբերություն ես չեմ տեսնում, ուղղակի զուտ քննարկումը գնաց, որովհետև մենք այս ձև ներկայացնում ենք անմիջապես գյուղական բնակավայրերում, հատկապես, հա, չգիտես ինչու, մուրկ գցելով կամ սևացնելով կամ վախացնելով, ինձ համար, ես ինքս համայնքի գյուղական համայնքի բնակիչ եմ, և երբ որ սկսվում է անձերի ընտրությունը, համայնքի ղեկավար որպես անձեր, նույն բանն է, եթե ես լինեմ համայնքի ավականու անդամ։ Ի վերջո ինձ էլ են, չէ՞, ընտրելու համայնքի բնակիչները որպես համայնքի ավականի և համայնքի ավական, այսինքն նրանք լիազորում են ինձ այդ ընտրությունը կատարելու։ 10 հոգի կամ 100 հոգի են ընտրությունը կատարել, թե 20 հոգին։ Շնորհակալություն, իմ հարցը հետևյալին էր ավելի շատ վերաբերում, որ դուք նշեցիք, որ չի վերաբերում համանդրությունը այդ նաև սոցիալ տնտեսական, հա, մարդու այդ խնդիրների լուծման, այս սոցիալական առօրեական, առօրեականի նկատմամբ, անմիջական։ Այդ դեպքում, եթե տեսեք, այսպեսի գլոբալ փոփոխությամբ անցնում ենք խորհրդարանական համակարգի, մարդու այդ խնդիրները ինչպես են լուծվելու, մարդը ինչով պետք է համոզված լինի, որ վաղը, որ անցնենք խորհրդարանական համակարգի, իմ խնդիրները պետք է լուծվեն Հայաստանի Հանրապետությունում, իմ իրավունքները ավելի լավ պետք է պաշտպանվեն, իմ առողջապահության իրավունքը, կրթության իրավունքը և այլ, ինչու պետք է ինքը համոզված լինի, որ երբ որ անցնենք խորհրդարանական համակարգի, ավելի լավ է լուծվելու այդ խնդիրները, ինչպես եք սա բացատրում մարդկանց։ Առաջին հերթին, որ բոլոր քաղաքական ուժերը մասնակցելու են հենց կառավարության ձևավորմանը, որովհետև երբ որ մենք սկսում ենք դժգոհել տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ լինելով հանդերձ և մեր հասարակությունը բարեբախտաբար բազմակառության այս պարագայում ընդգրկված է շատ ու շատ քաղաքական կուսակցություններում կամ ուղղակի հետևում է նման քաղաքական շարժումներին և կուսակցություններին։ Մարդիկ բնականաբար ներկայացված են իրենց ձայնով խորհրդարանում։ Առաջինը հենց դա է, որ քաղաքական իմաստով, կառավարման մոդելի ձևավորման իմաստով մարդը ինքն է մասնակցում և բոլոր քաղաքական ուժերը։ Եվ համանդրությունն էլ հնարավորություն է տալիս էլի քաղաքական կոալիցիա ստեղծել և ձևավորել հետագայում կառավարություն։ Համաձայն եմ, այ, ասեք։ Ինչ վերաբերում է ձեր նշած, թե ինչով է նա հավատալու, բնականաբար համանդրությունից հետո, ընդունելուց հետո լինելու են բազմաթիվ օրենքներում փոփոխություններ։ Իսկ համանդրության մեխը մարդն է, առաջին կետում դրված է մարդը և նրա խնդիրները, ոչ թե իր ամբողջ բովանդակային իմաստով եմ ասում, բովանդակային իմաստով, եթե մենք նայում ենք ու համատում ենք նախկին համանդրության հետ, ապա այսպես ասած, կարճ ասած, սա մարդակենտրոն, մենք ասում ենք շատ դեպքերում դասի վերաբերյալ աշակերտակենտրոն դաս, մենք էլ այս համանդրությունը ասում ենք մարդակենտրոն։ Հասկանալի է, ես հիմա դաշնակցության ներկայացուցիչին եմ ուզում խոսքը փոխանցել, դուք նշում եք, պարոն Բադալյան, որ բոլոր կուսակցությունները մասնակցելու են կառավարմանը, դրա արդյունքում մարդու խնդիրներ են, մարդը ինքն է մասնակցում կառավարմանը խորհրդարանական համակարգում, բայց ուրեմն նույն համանդրության մեջ դուք նշել եք նաև կայուն մեծամասնության գաղափարը, այսինքն դա նշանակում է, որ մի կուսակցություն հնարավորություն է ունենալու, և դուք ձեր խոսքում նաև նշեցիք, որ ինչու կոալիցիաներ կազմենք, ժամանակին եղել է դեպքեր, որ կոալիցիաներ են կազմել և մարդիկ քաղաքական պատասխանատվությունից խուսափել են, կանդրադառնանք հիմա կոալիցիայով էլ է կայուն մեծամասնությունը դառնում, իհարկե դառնում է, բայց դուք ասացիք, բայց եղել են դեպքեր, որ խուսափել են, հիմա ավելի լավ է այդ կայուն մեծամասնությունը կազմվի։ Խնդրեմ, պարոն Հակոբյան, ին հարցը հետևյալին է վերաբերում, դաշնակցությունը
գրեթե միշտ որ խոսում ենք հետները դաշնակցության ներկայացուցիչների, ասում են, որ վստահ են, որ նոր սահմանադրության դեպքում, պարլամենտական համակարգի դեպքում մեծամասնություն չի կազմելու, ուրեմն իշխող կուսակցությունը, այլ լինելու են կոալիցիաներ, սահմանվելու են այլ խաղի կանոններ։ Եվ նաև դրա համար դաշնակցությունը կողմ է այս համակարգին, բայց մենք երբ որ խոսում ենք հանրապետական կուսակցության ներկայացուցիչների հետ, գրեթե բոլորը նշում են, որ կայուն մեծամասնությունը կարևոր է և առավել կարևոր է, որ լինի իշխանությունը կուր։ Առավել կարևոր է լինի կայուն, այդ ամեն ինչը, հենց կայուն մեծամասնություն դրա համար է դրված։ Այսինքն, ոնց հասկանում ենք, դաշնակցությունը դժվար թե կոալիցիաներ ձևավորվի ինչ-որ առումով, դժվար թե այդքան էլ կողմնակից չեն կոալիցիաների իշխող կուսակցությունում, և չգիտեմ, դաշնակցությունը տեղ կլինի այդ կոալիցիաներում, թե չի լինի տեղ։ Հիմա այս բանում, ուրեմն կոնտեքստում, ձեր կողմ լինելու գաղափարը, այսինքն ինչ է փոխվելու իրականում, Ուսյուն խնդրում, ենց միկրովոն վերցրեք։ Միասաց, նախ շնորհակալություն նման ձևաչափով, նաև ինչու չէ բանավեջ ծավալելու համար, չէ որ բանավեջից է ծնվում ճշմարտությունը։ Մենք ամեն ինչ մոռանում ենք նորորյա Հայաստանի Հանրապետության անկախությունից սկսած և մի ամբողջ 90-ից մինչև 97 թվականը լղոզում։ Այդ մասին երբեք չենք խոսում։ Եկեք պայմանավորվենք այսպես և խոսենք, որ 1990 թվականից մինչև 95 թվական, մինչև հուլիսի 5, երբ որ տեղի ունեցավ առաջին սահմանադրական հանրաքվեն և ազգային ժողովի առաջին ընտրությունները, դեռ այն ժամանակ դաշնակցությունը ներկայացրել էր կառավարման, պետության կառավարման խորհրդարանական մոդելը։ Ցավոք կարող եմ նշել, որ 94 թվականի դեկտեմբերի 28-ին ոչ հիմնավոր կերպով մեթոդներ կիրառվելով 1918-ից 20 թվականների նույն գործելավիճով դաշնակցությունը արգելափակվեց մինչև 97 թվական։ Այդ ընթացքում մեզ չհաջողեց լուրջ հաջողություններ գրանցել, որովհետև մենք իրավազուր չէինք, որպես քաղաքական ուժ ներկայացնելու մեր ու պնդելու մեր տեսակետը, որտեղ գտնվում էինք բանտերում և արտաքսման մեջ։ Դեռ ժամանակվանից 1995 թվականի սահմանադրությունը հիշեցնում էր միապետական սահմանադրություն Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունների սահմանով։ Պարոն Հակոբյան, ավելի շատ մեր օրերին կանգ, այո։ Դրանից հետո հնարավորություն ունեցանք ի տարբերություն շատ քաղաքական ուժերի դաշնակցության իր պլատֆորմի մեջ միշտ ներկայացել և ներառել է սահմանադրական բարեփոխումներ։ Ի տարբերություն շատ քաղաքական ուժերի, որոնք ժողովրդին ներկայացրել են համամասնական ընտրակարգի, որ կողմ են համամասնական ընտրակարգի և այսօր մոռանում են այդ մասին, դաշնակցությունը երբեք չի մոռանում իր ասածների մասին։ Հիմա կայուն մեծամասնության մասին ինչու պետք է լավ լինի։ 2005 թվականին որոշակի քայլեր ձեռնարկվեցին զսպիչների և հակակշիռների մեխանիզմը մեղմելու համար։ Որոշակի քայլեր, այսինքն որոշ լիազորություններ նախագահից վերցրեցին, տվեցին կառավարությանը որոշակի վերապահումներով նաև ազգային ժողովին։ Սակայն խորհրդարանական համակարգի այս մոդելի դեպքում նախագահը ասում են, ինչու չենք մասնակցում նախագահի ընտրություններին։ Մոռանում եք նաև, որ Հայաստանի Հանրապետության նախագահը միայն կարող էր պաշտոնակ լինել երկու դեպքերում՝ ծանր հանցագործություն կատարելու և հայրենիքի դավաճանության համար։ Այս մոդելի դեպքում Հայաստանի Հանրապետության նախագահը ազգային ժողովի կողմից պաշտոնակ է արվելու նաև քաղաքական և սահմանադրական կարգի չպահպանման համար։ Սա լուրջ առաջընթաց է, սա առաջին։ Առաջինը, սա առաջինը, երկրորդ, կայուն մեծամասնություն, ինչու են տրվել կայուն մեծամասնություն։ Մենք քննարկել ենք նաև, դուք միք պատկերացրեք, որ դաշնակցությունը դեռ արդեն 5-10 տարի անընդհատ և կոմիտեները և անընդհատ մասնակցում են քննարկումների և մեր առաջարկությունները բանաձևումները ներկայացնում։ Մենք մի բանից ենք խուսափել, Իտալիայի օրինակը,
Իտալիայում դինում է խորհրդանական ձևաչափ եւ որ տեսնում եք ինչ է տեղ ունենում, անընդհատ կառավարության փոփոխություններ եւ դա չմանրանանք ինչ է տեղ ունենալու կայուն մեծամասնության դեպքում։ Ընտրությանը մասնակցելու է ժողովուրդը, քաղաքական ուժերը մասնակցելու են ընտրություն։ Կհաղթի 10 կուսակցություն, ինչպես նշվեց։ Մի մեջբերում անեմ, ինչու է դաշնակցությունը վստահ, որ մեծամասնություն չեն կարող վերցնել։ Որտեւ սկզբանե դաշնակցությունը դեմ է եղել մեծամասնական համակարգին։ Կա հատուկ բանաձևեր, խնդրում եմ դրա մասին էլ ուշադրություն դարձեք։ Եթե դաշնակցությունը ձեռք էր բերում ազգային ժողովում, այս համակարգով, ներկա համակարգով 70% ձայն որպես կուսակցություն, մեծամասնական պատգամավորների ներկայության դեպքում, եթե իրենք ձեռք էին բերում, կներեք, ենթադրենք ձեռք էր բերում 70%, վերցնենք հանրապետական կամ ժառանգությունը, մեծամասնական պատգամավորների ներկայության դեպքում, եթե իրենք վերցնում էին ենթադրենք 70%, ապա մեծամասնություն հասկացողությունը այս դեպքում քաղաքական ուժը չէր ունենում եւ ունենում էր անմիջապես, կներեք, ինչպես ասում էր երկրորդ նախագահը, մեծամասնական պատգամավորների հաշվին կազմված մեծամասնություն, այո։ Այո։ Մենք եւ լավ ենք պատկերացնում, թե ինչ է տեղ ունենում Հայաստանի Հանրապետությունում մեծամասնական այս համակարգը ինչ է տալիս։ Մեծամասնական համակարգի դեպքում, նայեք, մի օրինակ եմ բերեմ։ Ես Համլետ Հակոբյանը դաշնակցական չէի, ունեի փող։ Ես դնում եմ Մարտունի տարածքում մեծամասնական պատգամավորի, այսինքն տեխնացություն։ Ոչ ոք չի արգելում։ Ոչ մի կուսակցություն անգամ չի կարող ճնշում գործադրել, եթե դնենք ժողովրդավարության տեսանկյունից ես ընտրվեմ։ Ոչ մի քաղաքական պատասխանատվություն էլ, եթե ուզենամ, ես չեմ կրելու։ Սակայն մեծամասնականը չլինելու դեպքում արդեն իսկ կուսակցությունները համամասնական կարգով քաղաքական պատասխանատվությամբ մտնելու են խորհրդարան, քաղաքական պատասխանատվությամբ ընտրելու են կառավարություն, քաղաքական պատասխանատվություն են կրելու նաև իրենց ոլորտների համար։ Չի լինի դրա համար ենք։ Մենք նաև դրանով մտածում ենք, որ քաղաքական դաշտի զարգացում ենք ապահովելու, որը իմիջիալյոց կարող ենք խոստովանել նաև, որ այդ հարցում մեզ չի հաջողել։ Պարոն Հակոբյան, դաշնակցության ներկայացուցիչները, ես շատ կարճ հարց եմ տալիս, ընկալում եմ կարճ պատասխան, դաշնակցության ներկայացուցիչները մինչև այս ուրեմն փոփոխությունները, երբ որ խոսում ենք եւ երբ որ պնդում էին, որ պետք է անցնենք համամասնական համակարգի խորհրդարանի ձևավորման, նաեւ դրա հետ մեկտեղ պնդում էին հետեւյալ հարցը. պետք է հրապարակվեն ընտրություններին ներկայացված բոլոր ուրեմն քաղաքացիների ցուցակները, որպեսզի մենք իմանանք, ով է մասնակցել, ով չի մասնակցել, եւ այդ ժամանակ դաշնակցության ներկայացուցիչների մեծ մասը ասում էին, որ համամասնականը իմաստ չի ունենա, եթե չենք անցնում, եթե չեն հրապարակվում այդ ցուցակները ստորագրված, որովհետև իրենք համոզված էին, որ իշխանությունները ըստ իրենց խոսքերի կեղծելու են մեկենտրությունները։ Հիմա եթե չեն հրապարակվելու այդ ցուցակները, դրա մասին խոսք չկա, ոչ համանդրությունում, ոչ էլ խոսում են դրա մասին, որ փոխվելու են դրական օրենսգրքում համապատասխան։ Ինչու է դաշնակցությունը համաձայն համամասնական համակարգի առաջ, հա, 4-5 տարի առաջ լինելով կող, արտահայտվելով իշխանրան, որ մեկ է քաղաքական իշխանությունը կեղծելու է, ինչ որ խոստումներ, չգիտեմ, կա պայմանավորվածություն կա քաղաքական իշխանության հետ, որ ասել են, գիտեք, տղեկ չեն կեղծելու այս անգամ, ընտրեմ դաշնակցությունը, եթե հիշում եք, ցանկացած ընտրություններից հետո դաշնակցությունը ցանկացած ընտրություններից հետո իր քաղաքական գնահատականը տվել է ընտրությունների արդյունքների վերաբերել։ Իսկ ինչ վերաբերվում է, որ այո, մենք միշտ նշել ենք, որ ապահովեն քաղաքացիների մասնակցությունը եւ հրապարակվեն ցուցակները։ Պայմանավորվածությունների մասին ասեմ եւ ասեմ, 2010, եթե համանդրությունը անցնում է 2016 թվականի հունիսի 1-ից ընտրական օրենսգիրք է փոխվելու, եւ դուք իշխանով եք համոզված, որ Մարտունու կոմիտեն իր առաջարկությունները չի ներկայացրել եւ նման, եւ ինչ կլինեն հաջորդ ընտրական գործընթացներին, եւ մենք մեր առաջարկությունները անելու ենք, ընդհանուր մի առաջարկություն ենք արել, որի մեր կարծիքն է դա, եւ ընկերները դրա մասին կքննարկեն։ Կոնկրետ համայնքի ղեկավարը 2 անգամից ոչ ավել ընտրվել է։ Մի վարկյան, ահա, ոչ 2 անգամ նույն մարդում։ Այս մասին մենք մտածել ենք, առաջարկությունները կանի կոմիտեն միշտ քննարկելու են։ Սա իսկ ինչ վերաբերում է պայմանավորվածություններին, դաշնակցությունը
այսպես ասեմ, 7 կետից առաջնահերթություն հստակ ներկայացրել է։ Եվ մենք հստակ ասում ենք, այ 7 կետերից 3-ը իշխանությունը իրականացրել է, ոչ թե մենք ենք մեր առաջարկությունները 90 թվականից մինչ այսօր դաշնակցության առաջարկությունները 3 կետի ընդունել է։ Հստակ ասում ենք, 7 կետ է նախատեսած, եթե իշխանությունը եւ ցանկացած կազմակերպություն, ցանկացած կուսակցություն մեր առաջարկությունները կընդունի, մենք պատրաստ ենք համագործակցել տվյալ կուսակցության հետ, սակայն մենք դնում ենք իրենց ցանկացած կուսակցության մեջ, լինում է քննարկումներ, ներկայացնում ենք մեր 7 կետերը, 7 կետերից եթե 7 կետը Հրանտ Մարկարյանը, բյուրոյի ներկայացուցիչը, հստակ ասել է դաշնակցության ժողովի չեն գնալու։ Այո, դա ժողովի է, ոչ թե Հրանտ Մարկարյանն է որոշում, դա դաշնակցության գերագույն ժողովի որոշում։ Պարոն Հակոբյան, մյուս բանախոսներին մի բան էլ կներեք ասեմ, որի մասին միշտ մենք հեռանում ենք։ Մի մոռացեք, որ ունենք սպյուռք, մի մոռացեք, որ 43 երկրում կառույցում ունենալով աշխատում ենք սպյուռքի հետ, և մի մոռացեք, որ այս համանդրության մեջ հստակ սպյուռքի և հայրենադարձության մասին կետ է ամրագրված, հարգելիներ։ Շնորհակալություն, հայրենադարձությունը կլինի, երբ որ Հայաստանում լինի շատ ուժեղ սոցիալ-տնտեսական վերելք, ինքը իրան, առանց որևէ աշխատելու սպյուռքի հետ։ Շնորհակալություն, Գիմուրադյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, դուք մարզերով ուրեմն շրջում եք, խոսում եք քաղաքացիների հետ, հանդիպումներ եք ունենում, ես խնդրում եմ նախ տրամադրությունների մասին մեր հետ կիսվեք, թե հիմնականում ձեր հանդիպումներին ինչ տրամադրությունների եք հանդիպում մարդկանց մեջ, հետաքրքրված են, հետաքրքրված չեն սահմանադրական փոփոխությունների, դեմ են, կողմ են, և նաև ձեր կարծիքը սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, խնդրեմ։ Ես միանգամից սկսեմ, հա, միացված է։ Հենց սահմանադրության երկրորդ կետից Հայաստանում իշխանությունը Հայաստանի Հանրապետության պատկանում է ժողովրդին, ժողովուրդը իր քվեով է կազմավորում Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, որը պետք է հոգա իր սոցիալ, տնտեսական, օրենսդրական, քաղաքական, տնտեսական, ներքին, արտաքին քաղաքականության հարցեր, այսինքն ժողովուրդը, երբ որ շրջում ենք այո Հայաստանի համայնքներում, ասում է իմ սոցիալական վիճակը շատ կարևոր է, և այդ մարդիկ, ովքեր որ ես ընտրել եմ, նրանք չհոգացին այդ խնդիրները, նաև այդ խնդիրները, օրենսդրական դաշտում խայտառակ բացեր արձանագրվեցին, արտաքին ներքին քաղաքականության մեջ խայտառակ ուրեմն լուծումներ գտնվեցին, և մեզ տապալված հայ-թուրքական արձանագրություն օրինակն են բերում, այլ օրինակներ են բերում, ԵՏՄ-ի անդամակցության օրինակն են բերում, այսինքն առանձնացնել սոցիալականը, կտրել սահմանադրությունից, բայց դեպքում էլ ում համար է արվում նոր սահմանադրությունը։ Իդեպ ասեմ, որ 2005 թվականին էլ ես ներբեռնեցի, նայեցի օրեր առաջ, նույն ջատագովությամբ գովերգվում էր 2005-ի փոփոխությունները, ասում էին մարդակենտրոն, չգիտեմ ինչ, նույն բառերով, հիմա ստացվում է, որ 2005-ի սահմանադրություն մարդախույզ էր, հիմա մարդակենտրոնը նորը պետք է լինի, բայց հարգելիներս, եկեք մի հատ հլը նայենք, այս ովքեր են նախաձեռնողները, նախաձեռնողը իր քաղաքական կենսագրությամբ իրավունք չունի այսպիսի փաստաթուղթ նախաձեռնելու, նրան ժողովուրդը իրավունք չի տվել իր անունից նախաձեռնող հանդես գալու մի մարդ, որը տապալել է տնտեսական բնագավառում, արտաքին քաղաքական, կոռուպցիա, կաշառակերություն, հենց ՀՀԿ-ի կարկառուն դեմքերը ուի շրջանակներում, 3 Գյումրիում էլ, նախորդ օրը Արագածոտնի մարզում ասում էին, որ այո կա կոռուպցիա, այո կա կաշառակերություն, և եթե դուք այո ասեք, այդ բոլորը կվերանա։ Սա թող չնեղանան իշխող կուսակցության ներկայացուցիչները անհեթեթությունների շարքից է, և այս ավանտյուրա կոչեցյալը, այս սահմանադրական փոփոխություն չի, սա նոր սահմանադրություն է, իսկ իմ խոսքերով, որի համար ես պատասխանատու եմ, սահմանադրական ավանտյուրա է, որը նորից ավելի վատացնելու է դեմոկրատիան մեր երկրում, կուսակցապետություն կգա, որը որ տնտեսական մոնոպոլիան վերածում է կուսակցական մոնոպոլիայի, ինչ է նշանակում կայուն մեծամասնություն, իսկ ով է ենթադրում, թե ընտրական օրենսգրքով
կոալիցիա կազմելու ժամկետները ինչքան են լինելու, ինչ հարագությամբ կամ ինչ սեփական արտադրության ընդդիմության հետ են կոալիցիա կազմելու։ Նորից պիտի ասեմ, բոլորը մեր նախագահից սկսած գործող իրենց տատին են մեջբերում, ես էլ իմ տատիկին մեջ կբերեմ, ասում էր, պարավ այդքան խելոք չի, գլխին է ուղակի եկել, հիմա մեր ժողովուրդն են, չի հավատում ես նախագահին և իր բերած նախաձեռնությանը, ես նախագահը իր ընտանիքով, մեր բյուջեն, դուք տեսեք 5 միլիարդ պարտք ունեցող բյուջեում, բյուջե ունեցող երկրում խոստանում են, որ հաջորդ տարի լինելու է 4.5% տնտեսական աճ և 4.5% գնաճ և 2.2% տնտեսական աճ։ Ես քանի որ տնտեսագետ եմ, ես վստահ եմ, որ երբ որ ասում են 4.5%, ուրեմն գնաճը լինելու է մինչև 7%, իսկ տնտեսական աճը ինչպես այս տարի որոշ տվյալներով 0.8-0.9%։ Հա, իսկ այդ դեպքում 18-20%-ը բնակչության նորից ընկնելու է աղքատների ցուցակի մեջ, այսինքն մոտավորապես 1.2 միլիոնին կավելանա մոտավորապես 200,000 աղքատ մարդ, այդ նույն ժամանակ ուրեմն ավելացնում են շատ խեղճ դատախազների աշխատավարձը, նրանց համար գտնվել է 311 միլիոն դրամ, որովհետև դատախազների աշխատավարձը պետք է ավելացվի, ուրեմն ծառայողական մեքենաների թիվը նաև պետք է ավելացվի, չգիտես ինչի, իմ գործընկերը երեկ բերեց այդ Դանիայի օրինակը, բայց ես էլ դա բերում եմ հաճախ, լավ, ես Մեծ Բրիտանիայինը կբերեմ, այնտեղ սահմանադրություն չկա, բյուջեն մեզանից 1000 անգամ ավելի է, տնտեսական աճը 20 անգամ բարձր, բայց ոչ մեկը չի ասում, որ այն որ սահմանադրությունը, այո ասեք, կամ սահմանադրություն լինի, ձեր կյանքը կլավանա, հիմա մեզ պետք է, որ մեր երկիրը տեղում մնա, որ մեր հայը չլքի Հայաստանը, իսկ եթե այս տրամադրություններով, ինչպես որ դուք ասեցիք, ինչը որ ես տեսնում եմ շրջելով համայնքներում գնանք, ուրեմն մենք ունենք արդեն ազգային անվտանգության խնդիր, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին սկսել է իր ոտքերով քվեարկել, նա կներեք 1000 անգամ, չգիտեմ որ հարկից, կներեք թքած ունի ես փոփոխությունների վրա, այլ սահմանադրության նոր տեքստի վրա, այլ նա չի հավատում նախաձեռնողներին, որովհետև ասում է, որ սա այդ մի ընտանիքի և իր բուրգի, իսկ բուրգի ձևավորման կուլմինացիան դա ընտրակեղծիքներն են, արդեն ակնհայտ է, որ ընտրակեղծիքներով լուծվելու է վերարտադրման խնդիր, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեսնելով, որ ոչ մի բան չի կարողանում անել և իր քվեով հաստատ չի լուծվելու նաև այս խնդիրը, դաշնակցության մեր հարգելի ընկերը ասում է, այ հետո ընտրական օրենսգիրքը կփոխվի, այսինքն այս մեկը եկեք էլի կեղծիքներով անցկացնենք, հետո ոչինչ, ինչի հենց հիմա երևում է, որ եթե հենց ուրեմն իշխանական վիճ ծառայության թվերով 2.850.000 առկա բնակվող մարդ կա երկրում, որից 2.554.000-ը ունի ընտրելու իրավունք, բայց 750.000 անչափահասել ունենք, հիմա խնդրում եմ մի հատ ով կատվաբանության մաթեմատիկայի մասնագետ, հանում արեք 2.850.000-ից խնդրեմ հանեք 750.000, քանի մարդ է տակը մնում, այդ ոնց ընտրողների թիվը 2.554.000 եղավ, հենց այդտեղից պետք է սկսել, այսինքն ընտրացուցակները չմաքրված, մենք խնդրեցինք, որ փակցվեն ընտրացուցակները մասնակցության վերաբերյալ, մենք տեսնենք, թե Հայաստանի Հանրապետության, որ ընտրողն է մասնակցել հանրաքվեին այս դեպքում, ոչ չէ, ուրեմն ասում եք համամասնական, դուք վստահ եք, որ ընտրական օրենսգրքով պարզ համամասնականի մասին է խոսքը լինելու, ես վստահ եմ, որ ռեյտինգայինը կարող է լինել և էլի 80-րդից լիսկայանմանները կգան ու կանցնեն խորհրդարան, ուրեմն մեր շատ հարգելի Տիկին Տիգրանյանը շատ բովանդակալից և շատ մատչելի սահմանադրության հոդվածները մեզ ներկայացրեց, այնտեղ ուրեմն ես ավելացնեմ, ով է տեսել 202-ի կարծեմ երրորդ կետով, բացառությամբ մի քանի կետերի ազգային ժողովը կարող է փոխել սահմանադրություն, 31 հոդվածը ուրեմն մասնավոր կյանքի անձեռնմխելիություն է ասում, մեկ էլ կարծեմ, թե երրորդ
թե երկրորդ կետով, եթե դա չի սպառնում պետության անվտանգությանը կամ տնտեսական շահին, ինչ է նշանակում տնտեսական անվտանգությանը, այստեղ նորից ես բերում համեմատում եմ այն բանի հետ, պետության երկաշահ անվանտա մի քանի իրենց կողմնակից մարդիկ վերեցին մարդկանց հանեցին իրենց տներից եւ էլիտար շենքեր կառուցեցին։ Շարունակեք, ասեք խնդրեմ, սա ավելի լավ սահմանադրություն է, քան գործողը, հա, իդեպ ասեմ, որ հենց ժառանգությունը իր ծրագրային դրույթներում ունեցել է խորհրդարանական, բայց ոչ այսպիսի կայուն մեծամասնություն 89 հոդվածով, որը կուսակցական արդեն մոնոպոլիայի է տանում երկիրը, շնորհակալություն, իհարկե, պարոն Բադալյան, ես ուրեմն հուսով եմ դուք գրանցում եք ձեր մոտ եղած ուրեմն հարցադրումները մեր բանախոսների կողմից, դեռ դրանք անդրադառնանք, դրանց կանդրադառնանք, ես հիմա խոսքը տրամադրում եմ օրինակ երկիր կուսակցության ներկայացուցիչին, պարոն Սիմոնյան, խնդրեմ ձեր հիմնական մտահոգությունները եւ ինքներդ նաեւ երևի թե մասնակցում եք տարբեր հանդիպումների եւ ինչ տպավորություններ եք ստացել։ Նախ ի սկզբանե ասեմ, որ ես գտնում եմ, որ եւ մեր կուսակցությունը գտնում է, որ այս բոլոր փոփոխությունները, որ նախատեսված է համանդրական փոփոխությունը, ի սկզբանե դրանք ժամանակին չեն եւ տեղին չեն այս պահին, որտեղ մեր երկիրը ունի շատ լուրջ տնտեսական խնդիրներ, արտագաղթ եւ այլ եւ այլն, որոնք կարծում եմ առաջնահերթ էին, այնպես որ շատ կարեւոր չէ, որ մեր համանդրությունը հենց հիմա պետք է փոխվեր, կարծում եմ։ Իհարկե սրան ես առանձին կանրադառնամ, բայց ուզում եմ նաև նշեմ, որ համանդրական այս փոփոխությունները, որոնք նախաձեռնվել են, նախ ասեմ, որ շատ հապճեպ են իրականացվում, ես կարծում եմ, որ մեր քաղաքացիները բացարձակ անտեղյակ են այս փոփոխություններից, շատ շատերը չեն կարողանում նաև յուրացնել այն, ինչ որ կա այդ փոփոխությունները, որտեղ ես հազիվ կարողանում եմ գտնեմ էջեր, որտեղ կա ամփոփված ամբողջ տեղեկատվությունը կամ փոփոխությունները, նախորդը եւ ներկա փոփոխությունները, որտեվ եթե մենք ասում ենք փոփոխություններ, ուրեմն պետք է ունենանք համեմատություն նախորդի եւ ներկայի, փորձենք համեմատականներ անցկացնել, որպեսզի մարդկանց մոտ, հասարակահագացիների մոտ ավելի ակնհայտ դառնա, թե ինչը ինչպես էր եւ ինչպես փոխվեց, որտեվ շատերը նույնիսկ հին համանդրություն չգիտեն, իսկ մենք խոսում ենք նոր համանդրական փոփոխությունների մասին։ Խոսքը չի վերաբերում իհարկե մասնագետներին, որտեղ մասնագետները դրանք հասարակության մեջ մեծ քանակ չեն կազմում եւ խոսքը վերաբերում է սովորական քաղաքացիներին։ Հիմա ինչ վերաբերում է ուրեմն, նախ ես պետք է ասեմ, մեր ընկերները արդեն որոշակի ներկայացրեցին համանդրական այդ փոփոխությունների կետերը, ինձ համար բացարձակական հասկանալի այն պահերը, թե ինչի համար է ընդհանրապես իրականացում այս փոփոխությունները, եթե մենք դրա անհրաժեշտությունը չունենք, եթե վերցնում ենք ամերիկայի միացյալ նահանգները, առաջին ժողովրդավարական երկիրը կարող եմ ասել ժողովրդավարության կամ առաջին համանդրություն ընդունած երկիրը, դեռևս 1787 թվականն ընդունել Ամերիկայի Միացյալ Նահանգների համանդրություն, եւ այսքան ժամանակ փոփոխությունները գրեթե քիչ են տեղ ունեցել, եւ այդ նույն համանդրությամբ այսօր աշխատում ենք։ Մեր երկրում ինչի՞ թե մենք որոշում ենք, որ 20 տարին մեկ պետք է փոփոխություն անենք։ Ներողություն, 10 տարին մեկ, այո։ Նու 20 տարվա ընթացքում վերջին կարելի ասել մենք անընդհատ երկու անգամ փոփոխություն ենք անում։ Որն է սրա նշանակությունը, միթե մեզ մոտ այդքան զարգացումները շատ արագ են ընթանում, որ մենք պետք է անպայման համանդրություն փոխենք։ Իհարկե ոչ։ Այստեղ խնդիրը կարելի ասել նրանում է, որ այո, այսօր գործող իշխանությունը փորձում է այս համանդրական փոփոխություններով փորձել վերարտադրել իր իշխանությունը, որը կարծում եմ հասարակության մեծ մասին արդեն պարզ է։ Եթե դա այդպիսին չէ, հետևաբար ինչու՞ էր կայանում շտապողականության այսպիսի մոտեցումը, որն է դրա էությունը, ինչի համար ենք մենք շտապում, չէ՞ որ մեր քաղաքացիները շատ շատերը չեն տիրապետում, չի քնարկվել հանրային քնարկումներ, լայն տեղի չի ունեցել, եւ ինչի պետք է տեղ ունենալ նման փոփոխություններ։ Մյուս կողմից էլ ես գտնում եմ, որ այո, այս համանդրությունը չի ապովում մեր երկրի քաղաքացիների եւ մեր երկրի իշխանությունների հստակ տարանջատումը, եւ մեր քաղաքացիների իրավունքները չի պաշտպանում։
Այստեղ շատ հարցեր կա, ես չեմ ուզում մանրանամ, որտեղ եթե մանրանանք դրանք շատ կլնեն, ես ուզում եմ, որ մեր գործընկերը նույնպես հնարավորություն ունենան, բայց այնուամենայնիվ ասեմ, որ այո, մարդու իրավունքների առումով խոսվեց ժողովրդավարական սկզբունքների մասին, ես ձեզ ասեմ, որ նույնիսկ Պերիկլեսյան Աթենքի ժամանակվանից ուրեմն մարդու իրավունքները պաշտպանում են, քաղաքացու իրավունքները պաշտպանում են անմիջական ընտրությունների ժամանակ, այլ ոչ թե միջնորդավորված ընտրությունների ժամանակ։ Դրա համար, եթե մենք ընտրում ենք ընտրիչներ կամ չգիտեմ, մենք ավականի ենք ընտրում, ավականն ընտրում է գյուղապետ, սա ուղղակի դառնում է մի մեխանիզմ, որով այո, իշխանությունը կարող է շատ ավելի արագ վերարտադրվել։ Եթե այն ժամանակ շատ կներեք ինձ, գյուղապետը պետք է միջոցներ, շատ մեծ միջոցներ ծախսեր, որպեսզի հասարակության անդամներին իր կողմը բերեր, հիմա ընդամենը ունի մի քանի մարդ ընտրիչներ, որոնց միջոցով հենց ինքը կարող է հասնել իր հաջողության։ Ու հիմնականում այս քանը Ես իհարկե պարոն Բադալյան, ձեզ հիմա խոսք տրամադրեմ, ուղղակի մեր մյուս բանախոսներին էլ կարճ անդրադառնան։ Հիմա կանդրադառնանք, ես ուղղակի մարզպետարանի ներկայացուցիչներին հարց ուղեմ, ուզում եմ հասկանալ մարզային ադմինիստրացիան ինչքանով է ներգրավված այս գործընթացի մեջ, զուտ նկատի ունեմ տեխնիկական իմաստով, ինչ է կատարվում, ինչ է անում, ինչ նախապատրաստական աշխատանքներ են իրականացվում, որովհետև համապետական քվեարկություն է տեղի ունենալու, և շատ են հնչում, ուրեմն դիմության կողմից հատկապես, մեղադրանքներ, որ իշխանությունը ունենալով ուրեմն ադմինիստրատիվ ռեսուրս, հատկապես իդեմս մարզպետարանների, քաղաքապետարանների եւ մյուս կառույցների, օգտագործում է այդ ռեսուրսը ուրեմն քվեարկության վրա որոշակի ազդեցություն ունենալու համար։ Ես կընտրեմ նաև անդրադառնալ այդ խոսքերին, մեղադրանքներին, միգուցե նաև եւ արդյոք այդ ամենը արձագանք է գտել նաև Գեղարքունիքի մարզում։ Խնդրեմ մոտեցեք միկրոֆոնը։ Շնորհակալություն նախասեն հրավերքի համար։ Թույլ տվեք համամիտ մի քիչ էլ մոտիկացրեք, որպեսզի մարզպետարանը բացարձակապես խառնվել եւ չի խառնվել ընտրական գործընթացներին, բացի կազմակերպչական հարցերից, բնականա համայնքի ղեկավարներն ունեն արդեն իսկ օրենքով համապատասխան համապատասխան հանձնարարական եւ լիազորություն տեղամասերը ընտրելու կահավորելու սկզբունքով քվեարկություն անցկացնելու համար։ Գիտեք, այսօր մենք էլ բոլորս էլ հասկանում ենք, որ երկիրը գտնվում է սոցիալ-տնտեսական ոչ բարվոք պայմաններում, ինչ նստենք լաց լինենք և երկրի զարգացման առաջընթաց համար սահմանադրական բարեփոխումը չկատարեն, ես համամիտ չեմ մեր արգարժան ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Այսինքն դուք կարող եք, որ լինենք, որ միանշանակ պետք է սահմանադրական բարեփոխումները կատարվեն։ Դուք հասկանում եք, որ հենց հիմա քարոզ եք անում, որը որ օրենսդրությամբ սա բանը չի կարելի։ Ես դա իմ անհատական կարծիքն եմ անում, ես քարոզ չեմ անում, կարծիքն եմ ասում։ Պարզապես մարզպետարանը իր ենթակայության տակ ունի բավականի հիմնարկներ կան, դա բացառված հասկացություն է, որ մարզպետը կամ մարզպետարանը որևէ աշխատող քարոշական աշխատանք է կատարել, ամեն մեկն ունի իր կարծիքը և իր կարծիքին համապատասխան իր խղճի բաժնի համապատասխան կատարելու է իր քվեարկությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մեր ունենք նաև այլ ներկայացուցիչ մարզպետարանից, ես խնդրում եմ ինքն էլ անդրադառնա, և քանի որ հնչում են այդ մեղադրանքները, ես ուղղակի ուզում եմ մի քիչ հարցը զարգացնել, որովհետև մենք ապրում ենք մի քաղաքական իրականությունում, որոնց մասին բոլորս գիտենք, և թե գիտենք նաև, թե ընտրությունից ընտրություն ինչպես է օգտագործվում, ըստ կան վկայություններ դրա մասին, կան դրա մասին փաստեր, թե ինչպես է օգտագործվում ադմինիստրատիվ ռեսուրսը, թե ինչպես են եղել լինում դեպքեր, որ կանչվում են համապատասխան նաև, չգիտեմ, կառույցների ներկայացուցիչներին, ասում են ինչպես քվեարկել։ Ես խնդրում եմ նաև այդ դրան անդրադառնանք մի քիչ ավելի լայնածավալ իմաստով, և նաև ձեր կարծիքը այս քննարկման և ուրեմն փոփոխությունների վերաբերյալ։ Շնորհակալ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Իհարկե այս քննարկումները կարևոր են, կարևորվում է նաև այն առումով, որ անհրաժեշտ է ցանկացած փոփոխություն, որը որ նախագիծ փոփոխության, որը որ պետք է տեղի ունենա, կարող է լինել և դրական, և բացական կողմեր, բնականաբար։ Ինչ խոսք, դրա նաև կարող է նաև բազմակարծության արդյունքում ձևավորվի այն լավը, որը որ անհրաժեշտ է մեր երկրին։ Ինչ վերաբերվում է ադմինիստրատիվ ազդեցությանը, որ հնարավոր է կարող ունենալ, ձեր մտավախությունը արտահայտեցիք մարզպետարանի
կողմից իր ենթակա կարգ... Եղած մտավախություններ արտահայտեցի, խնդրեմ։ Եղած մտավախությունների հետ կապված, համենայն դեպս ես հստակ կարող եմ նշել հետևյալը, որ չկա, առավել ևս չկա նաև այդ ազդեցության մտավախությունը, ինչով որովհետև ունենք խնդիր քննարկելու մայր օրենքի, հիմնական օրենքի մասով, գտնելու և ստանալու քաղաքացիների այն ցանկալին, որը որ կուզենար ապրել այդ երկրում։ Այնպիսի ծամանադրություն մեզ համար շատ կարևոր է ունենալ, այնպիսի ծամանադրություն, որտեղ որ կուզենա ապրել մեր երկրի քաղաքացին։ Կուզենայի մի փոքր նաև ձեր թուրքությամ նաև անադառնալ մի քանի դիտարկումների, մասնավորապես գործող ծամանադրության մասով և նախագծով ներկայացվող փոփոխություններին։ Ներկա գտնվող բանախոսներից կարծիք եղավ այն մասով, որ նախագծով առկա է դրույթներ, սահմանադրական մակարդակում ամրագրվող է նախագծում, հանրային շահի մասով, որ սահմանափակումների հետ կապված։ Գործող սահմանությամբ առկա են նաև այդպիսի դրույթներ, որոնք որ հանրային շահից բխող հնարավոր է նաև որոշակի մարդու իրավունքներ սահմանափակվեն, իրավունքներ և ազատություններ սահմանափակվեն։ Դրա այդպիսի օրինակներ բազմաթիվ են, որովհետև սահմանական մակարդակում դրանք ամրագրված են գործող սահմանությամբ։ Ինչ վերաբերվում է նախագծով առաջարկվող սահմանափակումներին, որոնք որ առկա են, բնականաբար այդպես է, և կարծում եմ, որպես արդեն մասնագետ իմ կարծիք, հա, որ բնական և իրավական առումով սահմանական մակարդակում դրանք նշելը կարևոր է, որպես կարծիք դրան։ Ինչ վերաբերում է Մեծ Բրիտանիայի հետ կապված, Մեծ Բրիտանիան սահմանադրություն որպես այդպեսին չունի, բայց ունի սուբստանցիալ օրենքներ, հիմնական օրենքներ, որոնք որ կարծես թե փոխարինում են սահմանադրությանը, և միանշանակ նշել, որ սահմանադրություն չունի Մեծ Բրիտանիան, դա այդպես չէ, ունի հիմնական իրավունքներ, կարևորագույն օրենքներ, որոնք որ փոխարինում են սահմանադրությանը։ Ներություն, դուք ներկայացնում եք մարզային ադմինիստրացիան, դուք զբաղվում եք ժողովրդի մարզի բնակչության առօրյա խնդիրների լուծման հարցերով, հա, օգնում եք, զբաղվում եք, լուծում եք։ Դուք որպես մարզային ադմինիստրացիայի ներկայացուցիչ, կխնդրեմ ինձ շատ կարճ էլի բացատրեք և նաև ներկաներին, անցումը պարլամենտական համակարգին, ինչով է օգնելու ձեզ ավելի լավ լուծել մարզի խնդիրները։ Դուք նշում եք հետևյալ, որ որպես նշեցիք, որպես մարզային կառույցի ներկայացուցիչ, և ինձ հարց եք տալիս, թե ինչով կարող է օգնել։ Համենայն դեպս ձեր կուզենայի առավել քան մանրամասնեք ձեր հարցը, մարզպետանի կարծիք եք ցանկանում լսել, թե ուրեմն իշխանությունն ասում է, ներողություն, որ երբ որ անցենք, այո, երբ որ անցնենք պարլամենտական համակարգի, դա թույլ կտա ավելի էֆեկտիվ արձագանքել հանրության խնդիրներին, ավելի զարգացնել քաղաքական համակարգի և ավելի էֆեկտիվ լուծել մարդկանց առջև ծառացած տարբեր տիպի խնդիրներ, որտեղ մարդիկ եւ այլ եւ այլ։ Հիմա դուք մարզային կառույցի ադմինիստրացիայի ներկայացուցիչ եք, դուք լուծողն եք այդ խնդիրների, գործադիրի ներկայացուցիչ եք, հա, որը կազմվելու է խորհրդարանական դրությունների արդյունքում, դուք ինչպես եք ավելի էֆեկտիվ լուծելու այդ խնդիրը, դուք պատկերացում ունեք, որ եթե անցնենք, այ ձեզ ասել են, եթե անցնում ենք խորհրդարանական համակարգի, դուք անելու եք սա և այս ամեն ինչ անելու եք շատ ավելի էֆեկտիվ, դրա արդյունքում ավելի լավ լուծվելու է մարդկանց խնդիրները, նման պատկերացում ընկալում կա։ Շնորհակալություն, որովհետև շեշտադրումը ձեր հասկանալի էր, քաղաքական իշխանության կողմից է ասվում, իսկ ես իմ խոսքի նախաբանում ես նշեցի հետևյալը, մեզ համար շատ կարևոր է, իրականում, երբ որ այս դիսկուսիաների միջոցով քննարկումների արդյունքում պարզվեն այո և ոչի և մնացած այլ հարցերի շուրջ, որոնք որ կուզենա մեր հասարակությունը, կցանկանա այդ ունենալ այնպիսի սահմանություն, որը որ ինքն է ուզում, մեզ համար դա է կարևոր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես խոսքը փոխանցում եմ նաև իր մյուս բանախոսին, ուրեմն քաղաքապետարանի ներկայացուցիչին, ես խնդրում եմ դուք հենց նաև կազմակերպական մասով ներկայացնեք, թե մինչև այսօր եղել են արդյոք դիմումներ նաև ընդդիմության և
կանոնավի եւ ոչ այսպես ասած ճամբարների կողմից դրամադրվել են, դալիչներ չեն դրամադրվել, ինչ հիմնավորումներ կան, այսպես պաստառների փակման հետ կապված տեխնիկական եւ ադմինիստրատիվ մասը խնդրում եմ։ Շնորհակալություն, ասեմ, որ քաղաքապետարանի կողմից իհարկե կատարվել են որոշակի աշխատանքներ եւ պաստառների փակման գործում եւ տեղամասերի եւ դահլիճների տրամադրման արդյունքում պետք է ասեմ, որ ընդդիմությունից ընդհանրապես որևէ այդպիսի դիմում դեռևս չի ստացվել, որ կարողանան տրամադրել, եւ եթե դիմեն, մենք անպայման տրամադրում ենք բոլոր ցանկացողներին։ Այսինքն ամեն դեպքում դալիչները մենք որևէ խնդիր, իհարկե, որևէ խնդիր չկա, մենք ունենք եւ քաղաքապետարանի շենքում եւ մշակույթի տանը կարող ենք տրամադրել։ Ինչ որ բյուջե հատկացվել է այս բանի իրականացման համար, մեր քաղաքապետարանի բյուջեից որևէ գումար չի տրամադրվել դրա համար։ Եղավ վարել են սեփական ուժերով եւ առանց գումարի, ասենք ինչ որ կա տեղամասերի, ոնց պետք է կազմակերպչական աշխատանքներ տարվեն, հա, տեղամասերի աշխատողների միջոցով անում են, իհարկե կահավորում է, միշտ եղել այդ ընտրությունները եւ հանրակրվե, դրանք պատրաստի վիճակում են եւ ամեն ինչն էլ կա, պրոբլեմ չի եղել դրա համար։ Շնորհակալ եմ։ Ես խոսքը փոխանցում եմ պարոն Բադալյանին, արդեն անցնենք հարցերին, դալիճից պարոն Բադալյան, հնչեցին տարբեր կարծիքներ, երևի գրանցել եք կամ մտապահել եք այդ կարծիքները, խնդրում եմ անդրադարձեք եւ միկրոֆոնով, խնդրում եմ միկրոֆոնը ձեզ փոխանցել։ Մարդը երբ որ մեկին ասում է ոչ, պետք է հիմնավորի այդ ոչ։ Ես հենց իմ սկզբի խոսքում ասեցի, որ մենք ինքներս տեսնում ենք եւ սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը բազմաթիվ ծրագրեր են կուորտել եւ պետությունը բազմաթիվ ծրագրեր է իրագործում ու մեր բնականոն կյանքը ապահովում։ Ես չգիտեմ, թե ձեզանից քանիսն է եղել վերջերս կամ առասարակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, ես պարբերաբար եմ այնտեղ լինում, ոչ միայն նախկին պետական համակարգով Մարտունի եւ Գեղարքունիքի մարզ բարեկամական շրջանակներում ծրագրի, բարեբախտաբար հիմա որդիս ծառայում է Լեռնային Ղարաբաղի դիրքային զորամասում եւ պարբերաբար ես այնտեղ եմ լինում եւ տեսնում եմ այն իրավիճակը, որը որ օբյեկտիվորեն նաեւ պայմանավորված է մեր երկրում սոցիալ-տնտեսական որոշակի խնդիրների, որտեղ որ մենք կարող ենք մեր պաշտպանության, մեր երկրի անվտանգության նկատառումներից ելնելով։ Այստեղ նշվեց, որ պետությունը ոչ մի բան չի անում, այս բնակավորում, այս բնակավորում, այս բնակավորում, եւ նա միայն խթանում է, չի ապավում։ Խնդրեմ բոլորին, որպեսզի 86-րդ հոդվածը պետության քաղաքականության հիմնական նպատակները բացեն եւ ընթերցեն։ Իմ հարգարժան հարևանուհին ներկայացրեց, որ այ քեզ բան, սահմանադրությունը ազգային ժողովը փոփոխություն է կատարում, ուրեմն 203 հոդվածում նախախոսքը նախաձեռնության մասին է, որովհետև սահմանադրությունը միևնույն փոփոխությունները կատարվում է հանրաքվեյով, խոսքը նախաձեռնության մասին է։ Մյուսը, երբ որ դուք ասում եք, 2/3-ով ընտրելու իրավունք ունի բացառություն, նախաձեռնություններն է կան, հիմնական բաներ կան, կարևորագույն հոդվածները, որոնք փոփոխման ենթակա չեն։ Խնդրում եմ արդեն։ Բացեք, կարդացեք։ Մյուսը, որ ասվում է հանրապետականի կողմ, ով է առաջարկել, իհարկե այսօր ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը, դա հանդիսանում է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որին պաշտպանում է նաև հայ հեղափոխական դաշնակցությունը։ Չգիտես ինչու այս մտավախությունը կայուն մեծամասնության նորից պտտվում է և արվում են նրան, որպիսի վերարտադրվի մարդկանց սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա և սոցիալական խնդիրների վրա, փորձում են ինչ-որ բան խաղալ, որը չի ստացվում։ Հիմա ով է քաղաքական իշխանությունը, հանրապետականը, հանրապետականը, շատ ներողություն, սահմանադրությունը ոչ է ասվում, մնում է նախկին գերկենտրոնացված համակարգը։ Եթե մենք մտավախություն ունենք հանրապետականի և ձեր խնդիրը հանրապետականն է, ինչ է կարծում, ուրեմն մենք էլի ենք ընտրվելու,
Ելեն կազմելու քաղաքական իշխանությունը, այսինքն ինչ է, չի կարող ընտրվել, չէ՞։ Սերժ Սարգսյանը կուսակցության ղեկավարը Սերժ Սարգսյանն էլ հրապարակավ հայտարարել է, որ ինքը չի դառնում վարչապետ։ Իհարկե հավատում ենք։ Մենք հավատում ենք իրեն, մենք հավատում ենք նրա ասած խոսքին, մենք հավատում ենք այն քաղաքականությանը, որը տանում է։ Եվ այսինքն, պարոն Բալյան, թողեք, թողեք ես այդ դեպքում արտահայտեմ, որովհետև ես ձեր խոսքերի ժամանակ իշխանել վիրավորականներ չի արտահայտում։ Պարոն Բալյան, այսինքն դուք ուզում եք ասել, որ ներողություն, իմ երկրի նախագահին եք վիրավորում։ Ներողություն, ներողություն։ Իմ երկրի։ Ներողություն։ Իմ որդու երկրի։ Պարոն Բալյան, դուք ուզում եք ասել, որ եթե անգամ չփոխվի էլ համանդրությունը, հա, ոչ մի բան չի խանգարում, նույն այսպես ասած ձեր մտավախությունը դա է, ես ասում եմ, իսկ ի՞նչն է խանգարում։ Հենց այդ է։ Իսկ ինչ եք մտածում, որ քաղաքական կուսակցությունը դա լավ հարց է, որ ընդդիմությունը անդրադառնա է հիմա։ Փող անդրադառնա։ Ասենք մենք իհարկե վստահ ենք մեր թիմին, մեր թիմի ուժերին եւ նաեւ մեր գործընկերների հետ անցնելիք ճանապարհին, բայց մենք խոսում ենք ընդհանրապես քաղաքական կուսակցության մասին։ Քաղաքական կուսակցությունները կարող են, դուք օրինակները բերում եք տարբեր երկրներից, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանրապետականները կամ դեմոկրատները, երբ նայած երբ ինչ տարբերություն, այստեղ էլ նույնն է հնարավոր, չէ՞։ Հնարավոր, չէ՞։ Այսինքն խոսել միայն նրան, որ վերարտադրվում է, հենց ձեր խոսքը, որ մեզ հիմա էլ ոչ մի բան չի խանգարում վերարտադրվելու։ Այդ հարցին ես համանդրությունն էլ եթե անգամ չանցնեմ։ Ես խնդրում եմ կանրադառնան դիմության ներկայացուցիչներ, ես ուղղակի Հեգնաս Տիգրանյանին հարցը տամ վերաբերյալ համանդրության հոդվացի, հոդվածների հետ կապված, խնդրում եմ կարճ անդրադարձեք, հետո նաև դիմության ներկայացուցիչ։ Կներեք, ի տարբերություն այստեղ գտնվող քաղաքական ուժերի, ես ներկայացնում եմ ոչ թե գնահատական տեքստի վերաբերյալ քաղաքական առումով, այլ որպես իրավաբան տալիս եմ մասնագիտական եզրակացություն։ Ինձ համար միևնույն է իշխանության այս ընտրություններով ով կգա պարլամենտում, ովքեր կանցնեն։ Ինձ համար կարևոր է, որ համանդրությունը որպես իրավական փաստաթուղթ լինի իրավաբանորեն ճշգրիտ և գրագետ ձևակերպված, և դա ապահովի ժողովրդավարություն։ Ինչ վերաբերում է ձեր մատնանշած հոդվածին, որ համանդրությունում նախագծի մասին է խոսքը, փոփոխություն կարող է առաջարկել ազգային ժողովը, ոչ, 202 հոդվածի երկրորդ մասում հստակ գրված է, որ բացառությամբ վերը թվարկված հոդվածների մնացածի վերաբերյալ ազգային ժողովն է ընդունում պատգամավորների ընդհանուր թվի ձայների 2 մեծամասնությամբ։ Այստեղ չի նշված, որ նա նախաձեռնում է, որ գնան հանրաքվեի, այլ ազգային ժողովը կարող է 2/3 որակյալ մեծամասնությամբ որոշել համադրությունը փոխելու մասին։ Մյուսը ինչ վերաբերում է մնացած առաջին կետերը, ներողություն, չկարդամ, թե որը ընդունում են հանրաքվեի միջոցով, համանդրություն ընդունելու կամ փոխել նախաձեռնության իրավունք ունեն պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ը։ Պարոն Բադալյան, դուք խոսում եք, ոչ, Տիկին Սուսանան նշում էր, որ կան որոշ հոդվածներ, որոնք կարող են փոխվել ազգային ժողովի կողմից, դուք ասացիք, որ ոչ, ազգային ժողովը կարող է նախաձեռնել դրանց վերաբերյալ հանրաքվե։ Ձեր մատնանշածը հոդվածի առաջին մասն է, որտեղ նշված է, որ այս հոդվածները կարելի է փոխել միայն հանրաքվեով, բայց 202 հոդվածը ունի նաև երկրորդ մաս, որը ասում է, որ վերը թվարկածից բացի մնացած հոդվածները կարող է փոխել ազգային ժողովը, սա հանրաքվեի մասին եւ համայնության փոփոխության մասին։ Ինչ վերաբերում է ձեր այն դիտարկմանը, որ ասացիք, թե դա իմ խոսքներ, որ պետությունը իր վրայից գցում է պարտականությունը սոցիալ-տեսական ոլորտում, ես մատնանշում եմ ձեր հենց նշած հոդվածը, հոդված 86-ը նախագծի, պետության քաղաքականության հիմնական նպատակները, եւ այս հոդվածը զուգահեռ անցկացրեցի գործող համանդրության 48 հոդվածի հետ։ Նույն ձևակերպումներով այնտեղ դրանք որպես խնդիր են ձևակերպված, խնդիրը դա պարզ է, կարճաժամկետ է, իսկ այստեղ որպես նպատակ են ձևակերպված, եւ մի հատ խնդրում եմ նայեք, ընդհանրապես ունի 12 թե քանի ձևակերպում, եւ որևէ տեղ ապահովել տերմինը չկա, այլ կա խթանում է, օրինակ, գործարար միջավայրի բարելավում, ծնակատիրության խթանում, բնակարանային շինարարության խթանում, շուկայական տնտեսական հարաբերություններում ի՞նչ եք ուզում։ Ինչ եմ ուզում, ապահովել բարենպաստ միջավայր, բիզնես միջավայրի զարգացման համար։ Խթանելը նույնը չէ։ Դե եթե դուք լեզվական առումով գտնում եք նույնը, պարոն Բադան, ես գտնում եմ, որ դա նույնը չէ։ Եվ ես մնում եմ իմ կարծիքին, ես ասում եմ, դրալ դեպքում 7-րդ կետը այս է, բնակության առողջության պահպանման եւ բարելավման ծրագրերի իրականացումը, արդյունավետ եւ մատչելի բժշկական սպասարկման պայմանների ստեղծումը։ Լավ, ես եմ կարծում, չէ, նույն բանը չէ։ Ոչ, պայման չի ապահովում, ասում է, խթանում է ծնելիության բազմազավակությունը, ոնց է խթանում է, դեռ չգիտեմ,
խթանում է մենակ մի ոլորտ կա, որտեղ նա ապահովում է, դա կապված է քաղաքական տնտեսական ինչ որ երեխայի պաշտպանության եւ այնի հետ կապված։ Բայց որովհետեւ դուք հարց առաջադրեցիք, ինձ մոտ հարց կա, եթե կարելի է ես ուղղակի բանախոսներին առաջադրեմ, հա, իմ հարցերը։ Հարց ունեմ ուղված պարոն Բադալյանին, որ իր խոսքի մեջ անդադ մատնանշում է, որ սա մարդակենտրոն սահմանադրությունն է։ Ես ուզում եմ այդ բառի իմաստը հասկանալ ոչ թե լեզվաբանորեն, այլ իրավաբանորեն, ոնց է մարդը իր առօրյա կյանքի վրա զգալու այն հարցը, որ Արշալույսը տվեց մեր հարգելի մարզպետան ներկայացուցիչին և չստացավ պատասխան, մարդը իր առօրյա կյանքում ոնց է զգալու, որ ինքը հենց պետության ուշադրության կենտրոնում է, որ ասում եք մարդակենտրոն։ Նշեք, խնդրում եմ, 1-2 հոդված, որ այս հոդվածների շնորհիվ նա կդառնա ավելի մարդակենտրոն սահմանադրություն։ Մյուս հարցը Հոյիդայի ներկայացուցիչին, հարգելի դաշնակցական ընկեր, որ դուք այդպես ջատագովում եք այս նախագիծը, լավ եք անում, ես էլ կջատագովեի, եթե իսկապես մենք գնայինք պարլամենտարիզմի, բայց լավ փաստաթղթով։ Արդյոք այս երկփուլանի պարլամենտարիզմը ձեր փայփայած երազած պարլամենտարիզմն է, որը դուք ասում եք, որ գրել եք նախագիծ պարլամենտական համակարգի համար, և դուք նախատեսում եք նաև երկրորդ փուլի գաղափար, և կխնդրեի բացատրել, ինչու հանրապետականը, որ ինքը նախաձեռնում է, այսպես մեղմ հանգիստ ասում է այո իր լոզունգի մեջ, դուք այսպես վճռական այո եք ասում, այդ տարբերությունը որն է երանգները, խնդրում եմ պատասխանեք։ Ես կխնդրեմ մինչև այդ ծառացած այս առաջ եկած հարցերին շատ կարճ անդրադառնալ, որ եղած հարցերին արդեն պատասխանեմ։ Կարճ եմ ասելու, արագ։ Ուրեմն, նախ սոցիալական խնդիրների հետ կապված, պարոն Բադալյանը, որ ասեց, Ղարաբաղում խնդիր կա, մենք պետք է հասկանանք, այս սոցիալական խնդիրները նաև կապված են Ղարաբաղյան խնդրի հետ։ Բայց ինչու այդ վերնախավի չակերտավոր էլիտայի սոցիալական խնդիրները չի կախված Ղարաբաղյան խնդրի հետ։ Ինչու նրանց հարստությունը օրեոր բազմապատկվում է, նրանց կանայք միլիոնավոր դոլար նվերներ են ստանում, իսկ մնացած խեղճ ու կրակ բնակիչների ժողովրդի տնտեսական սոցիալական վիճակը գնալով խայտառակ վիճակի է հասնում, սա երկու բառով։ Այդ ինչու 9 միլիարդ բյուջեից կորել է, ոչ մեկը տեր չի կանգնում, այն դեպքում, երբ այդ 9 միլիարդ դոլարով 300 000 բնակարան կկառուցվեր, 7-8 անգամ թոշակ կավելացվեր, 5 անգամ մանկավարժ և բժշկի աշխատավարձ կավելացվեր, 300 ուրեմն կանոնադրական կապիտալ կտրվեր պետության կողմից ՓՄԶ-ի ոչ թե 15%-ը, 30 000-ի հասնող ՓՄԶ-ը կփակվեր, դա տնտեսական մասով կարճ։ Ասեմ, ինչու չեմ հավատում ուրեմն սահմանադրությունը նախաձեռնող գործող նախագահին, որովհետև 1 կարճ 7% տնտեսական աճեն խոստացել, ինքը իր վերանով ասեց, որ կառավարությունը չապահովի 7% տնտեսական աճ, այդ կառավարությունը հրաժարական է տալու, չտվեց։ Հայ-թուրքական արձանագրություն էր, ուղարկեց գրողի ծոցը, ասեց եվրոինտեգրման են գնում, մի գիշերում փոխեց գնաց ուրեմն ԵՏՄ-ը, ասում էր ձուկը գլխից է հոտած, գլխից պիտի բռնենք, ոչ մեկի գլխից չբռնեց, գնում են մի հատ կադաստրի 30 000 դրամ կաշարք վերցնող կամ բժշկական փորձագիտական հանձնաժողովի նախագահի 25 000 կաշարքն են բռնում, դա համարում են կոռուպցիայի դեմ պայքար, իսկ կոռուպցիայի հանձնաժողովի նախագահ ամենակոռումպացված տեղակալը, ամենակոռումպացված այն նախագահը, որի գեներալը ասում է, չագուչնել է ձեռքդ, մեխնել, նալնել, հիմա նալը մենք ենք, հա, ժողովուրդն է մեզ են նալելու, չագուչը իրենք են, մենք էլ նալը, հա, և վերջինը, մի մարդ, որը որ իր կոալիցիոն գործընկերոջը, ասում է չարիք է, և այս չարիքի հարցերը պիտի լուծենք, նա միլիարդավոր դրամների պարտք ունի, խեղճ թոշակառուներից է գողացել և այլն, մի քանի օր հետո պարզում է, մի քանի ամիս հետո, որ շատ լավ ուրեմն գործնեություն է ծավալել կոալիցիոն գործընկերը, որտեղ խելոքացել էր և արդեն հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալ են տալիս, այ դրա համար չեմ հավատում նախաձեռնողին։ Շնորհակալություն, դուք ինչ-որ բան էիք ուզում ավելացնել, շատ կարճ ավելացրեք, եթե ունեք բան։ Իհարկե ես ունեմ ավելացնելու բան, և իմ ասած այն է, որ այստեղ ոչ թե վստահելու կամ չվստահելու հարցն առաջնային, ես իմ խոսքում նաև նշեցի, որ առաջնայինը նախ ժամանակի հետ կապված, մեր տնտեսական վիճակի հետ կապված, ես չեմ կարծում, որ սա առաջնային հարց է, առաջնային հարց դառնում է սահմանադրական փոփոխությունների այն ժամանակ, երբ որ դա
չի խթանում կամ արգելակում է տնտեսության զարգացմանը։ Նման խնդիր մենք չենք ունեցել մեր երկրում, նման խնդիր չի եղել երբևիցե։ Հակառակ, մենք ունենք տնտեսական խնդիրներ, որոնք կախված է հենց մեր քաղաքական ուժի կամքից, որը նորմալ կամք է դա դրսևորի եւ այս քաղաքական իրավիճակից դուրս գա։ Էլ չեմ ասում աշխարհակաղակական այս ընդհանուր պրոցեսները, որոնք ընթանում են։ Նախ այդ մասով, երկրորդը ես ուզում եմ ասել, որ սահմանադրությունը ի սկզբանե, երբ որ դրվել էր այդ փոփոխությունները, երբ որ ներկայացվել էր, ի սկզբանե դրանք շատ ավելի վատ վիճակում էին գտնվում։ Մասնավորապես կարող եմ շատ ուրեմն կետեր թվարկել, որոնք կային, որը ընդհանրապես մարդու իրավունքների եւ ընդհանրապես մեր հասարակության շահերը չէր ներգրավում։ Հետագայում, այո, ընդդիմության հասարակական կազմակերպությունների, քաղաքական ուժերի, որոշակի քաղաքական ուժերի միջոցով որոշակի բարելավել է այս, կարելի ասել, սահմանադրական բարեփոխումների փաթեթը, բայց այնուամենայնիվ կան խոցելի շատ տեղեր, որոնք կարծում եմ, որ այո, դրանք պետքա փոփոխվեին, մշակվեին ավելի կոնկրետ, շատ ուրեմն տեղեր կա, որ չի տարանջատվում իշխանության տարբեր թևերի հստակ բաշխումը, եւ սրանք կարծում եմ այն հարցերն են, որոնք այո, թույլ են տալիս կասկած հարուցել, որ այս համանդրությունը այո կարողանա մեր, կարելի ասել, առօրյա հոգսերը հոգալ եւ ընդհանուր առմամբ ծառայել երկար ժամանակ մեր հասարակական տնտեսական կյանքին։ Մասիմոնյան, տեսեք, պան Բադալյանը մի հատ շատ հստակ խոսք ասեց, ասեց, թույլ տվեք այդ մեկին անդրադառնամ, ասեց, ինչն է խանգարում քաղաքական իշխանությանը վերարտադրվել, եթե չլինի այս սահմանադրական փոփոխությունները։ Եթե այո, մտավախությունը, ընդդիմությունը շատ է ասում, որ սա ուղված է վերարտադրության իշխանության, իսկ իրենք էլ ասում են, որ հանգիստ կվերարտադրվենք նաև այս սահմանադրությամբ։ Հա, եթե ձեր մտավախությունը նայա, մենք համանալությամբ պարագայումել ենք։ Ես կարծում եմ իշխանությունը, որ ինքը մտածում է, որ հետագայում նույն շարունակություն չունենա, ինքը համոզված է, որ այսօր այս համանդրությունը անպայման անցնելու է, դրա համար ինքը այդ հարցում վստահ է։ Դերևս կարծում եմ, որ մեր հասարակությունը, չգիտեմ, իր կարծիքը պետք է արտահայտի եւ այո կարողանա արդարացի ճանապարհը գտնել մեր հետագա ընդհանուր կյանքի։ Եթե կարելի է ռեպլիկա տալ, կարծիքը ունի կառավարությունը, որ անպայման այս համանդրությունը այո է։ Դուք ձեր խոսքում ասացիք, որ Հիմա բարձրացեք, նախորդացեք եւ հնչեցված հարցերին։ Համանդրությունը չգիտեք, նույնիսկ ժողովուրդը չգիտեն։ Դուք ասում եք, պետք չի ժամանակավորել, պես սոցիալական խնդիրները լուծված չեն, մենք էլ ասում ենք, որ երկրի կայուն զարգացման համար սահմանադրության փոփոխությունները անհրաժեշտ է։ Մենք ասում ենք, որ կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելու համար սահմանադրության այս փոփոխությունները անհրաժեշտ է։ Մենք ասում ենք, որ ազգային ժողովում քաղաքական մեծամասնության եւ փոքրամասնության միջև փոխհարաբերությունների եւ պատասխանատվության հստակ բաժանման համար այս մեխանիզմը անհրաժեշտ է։ Մենք ասում ենք, որ քաղաքական եւ ժողովրդավարական ինստիտուտների զարգացման համար առավել արդյունավետ դարձնելու համար այս փոփոխությունները անհրաժեշտ է, իսկ դուք ասում եք, չենք հավատում։ Դա նույն բանն է, որ դու ընկնում ես փոսում ենք ձեր կարծում ենք, դու ասում ես, ես չեմ տալիս, որովհետեւ չեմ հավատում։ Այսինքն, չհավատալով գնալ ընտրության, դա ձեր իրավունքն է։ Մենք ասում ենք այն, ինչ որ ասում ենք, ու փառկասո այս տարիների ընթացքում մենք արել ենք բավական մեծ աշխատանք, քան որ մենք հիմա Մարտունու տարածքում ենք, Մարտունու ազգաբնակչությունը տեսել է կատարված շինարական աշխատանքները, տեսել է կատարված ծրագրերը, անկախ նրանից, թե ինչքան է սոցիալական խնդիրը շատ ու շատ տեղերում, իհարկե աշխատատեղերի բացակայության, նաև որոշակի խնդիրների պատճառով որոշակի լարվածություն եղել, իհարկե շատ հարցերում օբյեկտիվ։ Մենք ինքներս, անձամբ ես իրավունք ունեմ ասելու, համամիտ լինելու ձեր այն մտքին, որ այո, կան ցավոք սրտի շատ չինովնիկներ, որոնք օր-օրի ծաղկում են, իսկ մենք էլ որպես էլ պետական պաշտոնյաներ մնում ենք նույն իրավիճակում։ Ես էլ ձեզ հետ համաձայն եմ եւ դրա համար էլ ձեր հետ միասին պայքարելու ենք ցանկացած կոռուպցիոն երևույթի դեմ։ Դա կապ չունի, թե հանրապետական կուսակցությունից է, դաշնակցությունից է, բարգավաճից է, թե օրինաց երկրից է։ Կաշառակերը մնում է կաշառակեր անկախ իր կուսակցական պատկանելությունից, գույնից, ռասայից, չգիտեմ, կրոնական մյուս պատկանելությունից։ Լավ, մենք էլ ենք, ես ինքս դրա դեմ պայքարողներից մեկն եմ ու խնդրում եմ նման օրինակները չվերագրել ամբողջ հանրապետական։
Դա իհարկե կարելի է, իհարկե կարելի է, ներողություն։ Ահա հապի վերջաշարներ մինչև հիմա վայելում են։ Մինչև հիմա վայելում են։ Ձեր հարցը ո՞րն էր։ Ինչ հարցը դու։ Հա, մարտակենտրոնության առումով ես խնդրում եմ, շատ ճիշտ հարցի գալիքում էլ հարցեր կան։ Երկրորդ եւ երրորդը կարծում եմ ձեր հարցերի պատասխանը ամբողջությամբ կտա, ոդվածները չկարդա։ Եղավ, պարոն Հակոբյան, դուք էլ անդրադարձեք եւ հարցերին անդրադառնանք արդեն։ Ես քիչ առաջ եմ ասի, քանի որ բանավեճ չստացու իրար չբանչանենք, սկսենք այնտեղից, որ ինչու վճռական այո։ Պետք է բանավեճ լինի նորմալ։ Չէ։ Ինչու վճռական այո։ Քիչ առաջ ես իմ պատասխանը հստակ տվել եմ, եւ քուսակցության պատասխանը տվել եմ 1990 թվականից։ Մինչև հիմա բոլոր ժամանակներում պահանջել ենք խորհրդարանական համակարգ Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ինչու է լավ։ Մի բան ասեմ։ Հարգելի Սիմոնյան ջան, ես գիտեմ, որ դու լավ իրավունք ունես, բայց մի սովորական բան, որ մենք անընդհատ քննարկում ենք, պարոն Բադալյանն էլ պատասխանեց, հիմա ես մի հարց ասեմ։ Վերարտադրություն, հասկացողություն, իշխանություն։ Ինչ է, մենք մի վարկյան, մենք այո ասելով, ոչ ասելով, մենք ասում ենք միահեծան, իշխանություն Հայաստանի Հանրապետությունը հասկանալ Հայաստանի Հանրապետական կուսակցություն, իշխանությունը բերում է փող, փողը բերում է իշխանություն, մեզ ամեն ինչ, ձեզ ոչինչ, այդ գաղափարին, կներեք, հեշտ է ինքը այս համակարգով վերընտրվելու, թե նոր փոփոխություններով։ Եվ երկրորդ տարբերակ, ես ասեմ, որ բոլ հայ-թուրքական արձանագրությունների մասին խոսք գնաց, ուզում եմ ռեպլիկը բերեմ։ Եթե Հայաստանի Հանրապետության նախագահը օշտված է բացարձակ լիազորություններով, որը կարողանում է Հայաստանի հարցը լուծել, Մովակյան, իշխանական դիրքերի չեմ ասում, կներեք, ես դրա հարցին եմ պատասխանում, իշխանական դիրքերից չէ, հիմա ես ասում եմ, Մովակյան, կներեք, ժառանգությունը միշտ, գիտեք, մի կներեք, ինձ հազարա մի ռեպլիկ եմ կանեմ, ոչ ոք չմտածեմ, ես հայ-թուրքական արձանագրությունների ժամանակ գիտենք ազգային ճակատով կարողացանք իրեն ճնշում գործադրել նախագահին, հետ կանչել, բայց դեռ օդից կախված է այդ արձանագրությունը, ստորագրությունները հետ չի կանչվել, այսինքն պարլամենտական համակարգում եթե լինում է ըստ նոր այս գործող սահմանադրությամբ, ոչ ինքն ասել, կներեք, այդ մտավախությունը մենք ունենք միասին։ Հիմա հարցը սրանում է, նախագահի վրա ավելի մեծ ճնշում կարող են գործադրել, քանի որ ինքը պատասխանատու է, մի վարկեն, իսկ սակայն կարճ պատասխանատվություն չի կրում այս դեպքում նախագահը, պարտադիր ինքը պետք է քննարկի ազգային ժողովի հետ։ Այսինքն պատասխանատվության ինստիտուտը բաժանվում է, դա ես գտա ունենք։ Հասկացանք ձեզ, շնորհակալ ենք։ Ես խնդրում եմ միկրոֆոնով ես խնդրում եմ բարձրախոսով, շատ կարճ, որովհետև դահլիճում կան հարցեր։ Դուք ասացիք, որ հանրապետական կուսակցությունը իշխանություն է, բայց պետություն չի, չգիտեմ ինչ։ Դուք Վահան Հովանեսյանի հետևորդներից եք, և ես շատ հարգելով նրան հիշում եմ հենց իր ասած խոսքերը. Մեր երկիրը վտանգավոր սահմանագծում է, որով հետև կուսակցությունը սերտաճել է իշխանությանը, իշխանությունն էլ պետությանը։ Բանոր, ասում եք ոչ։ Ես լավ, շնորհակալ եմ, ասում է սահմանադրության։ Ներողություն, պարոն Հակոբյան, ներողություն, հարցեր կան դահլիճից, ես խնդրում եմ ներկայացեք եւ ուղեք ձեր հարցը։ Չէ, չի կարելի։ Չէ, իրանց հնարավոր։ Հարցեր կան։ Վերջում արդեն փակման խոսքում, հա, ամփոփմանը կարող եք ասել։ Խնդրեմ, ով ունի հարց, խնդրում եմ ներկայացեք եւ ուղեք ձեր հարցը։ Արտուշ Խաչատրյան, ես ցանկանում եմ մեր բանախոսները քանի պատասխանել։ Այս ամենը նաև շատ ներպատի ինձ համար,
ես այն քաղաքացին եմ, ով կկանգնի ընտրությունների ժամանակ այն կարուսների կողքը, ովքեր որ ասում են այո կամ ոչ, կախված է ձեր պատասխաններից։ Ես էսպես ասեմ, էսպես շարադրեմ իմ խոսքը։ Նախ առաջինը ուզում եմ այս հարցին պատասխանեն մեր բանախոսները, եթե սահմանադրությունը փոփոխության է ենթարկվում, տանում է երկիրը դեպի բարի փոխումների, ու այնտեղ կան խթաններ, աջակցել, բարերը, որոնք խանգարում են շատ ու շատ, ասենք, բանախոսների բացատրելով, ապահովել բարը ու խթանել բարը տարբեր բարեր են, ինչի չի փոխվում այդ խթանելը հենց ապահովելու, եթե դրանք նույն բարերն են, պարոն Բադալյան, ես կցանկանայի, եթե կան նմանատիպ փոփոխություններ, որոնք ապահովելը փոխվում են խթանել բարով, ինչու չի փոխվում այդ բարերը հենց սահմանադրության մեջ։ Երկրորդ հարցը, ես ուզում եմ տալ մեր Համլետին, բայց ցանկանում եմ, որ կարճ պատասխանեք, Համլետ ջան, ես գիտեմ, որ դաշնակցությունը հենց առաջնային կուսակցությունից է եղել, առաջիններից, որ ցանկացել է լինի խորհրդանային կառավարում։ Ես օրինակ մտածում եմ, իմ կարծիքն է, որ եթե լինի խորհրդանային կառավարում, դա շատ ավելի լավ, եթե ազգային ժողովում տարբեր կուսակցություններ իրենք են որոշում կարևոր հարցեր, ոչ թե մի մարդ, բայց դա վերաբերում է հենց որ ազգային ժողովում լինեն հավասարաչափ կուսակցություններ, այլ ոչ, ասենք, մի կուսակցությունը գերակշռի ու նրա բարձրացրած ձայների քանակով անցնի ինչ-որ մի խնդիր։ Ես կողմ եմ, ես մտածում եմ, որ դա շատ ճիշտ քայլ է, որ լինի խորհրդարանային ընտրություն, ես դրան կողմ եմ, բայց ինչու սահմանադրության մեջ, ինչու հենց սահմանադրության մեջ փոխվեն այնպիսի կետեր, որոնք հենց հատուկ, ինչպես նշեցիք, մարդակենտրոն է, տվյալ պահին մարդակենտրոն է, բայց փոփոխությունից հետո ոնցոր թե դրանք այդքան էլ մարդակենտրոն չեն դառնում։ Եվ իմ երրորդ հարցը, չեմ ուզում շատ հարցեր տալ, որտեղ գիտեմ կարող կրկնվեմ, մեր ընկերներն էլ հարցեր կտան, կցանկանայի այս հարցին պատասխանել հենց պարոն Բադալյանը։ Մեր սահմանադրությունն է մեղավոր, որ հայրենիքս գտնվում է սոցիալապես շատ անապահով վիճակում և արտագաղթ կա մեզ, դրա մեղավորը մեր սահմանադրությունն է, և հնարավոր չէ այս նույն սահմանադրությունով ունենալ կամ ունենայինք, հնարավոր չէ ունենայինք շատ լավ երկիր։ Ես անկուսակցական եմ, ես ընդամենը ուզում եմ լսել ձեր պատասխանները և կանգնել։ Իսկ կներեք, որտեղ եք աշխատում, որտեղից եք։ Ես չեմ աշխատում։ Իսկ որտեղից եք։ Վարդենիքից։ Վարդենիքից։ Հասարակական կազմակերպություն չեք ղեկավարում։ Ղեկավարում եմ։ Միջոցառումներն էլ բավականին ակտիվ է, որ գիտեն ձեր։ Լավ։ Մենք ունենք ստացանք հարցեր, երեք հարց, ուղված երկուսը պարոն Բադալյան ձեզ, մեկը ձեզ պարոն Հակոբյան։ Պարոն Բադալյան, խնդրում եմ դուք պատասխանեք այդ հարցերին, հնարավորինս կարճ, որպեսզի կարողանան եւ ապահովում իմ գործընկեր իրավաբանը, հա՞, թող ասի երրորդ հարցին, եթե կարելի է, եթե բարերը խթանեմ խնդրեմ, կարճ անդրադարձեք, հետո փոխանցեք միկրոֆոն, հետո պարոն Բադալյանին։ Շնորհակալություն, իրական միացված է։ Հա, շնորհակալություն, իհարկե հաճելի է լսել նման խոսքեր, եւ որ դուք ուզում եք լսել այդ առողջ քննարկումները, նոր որոշում կայացնել, բնականաբար խորհուրդ կտայի նաեւ ձեզ բացեց քննարկումից հետո նաեւ որոշակի մտորումներ իրականացնել, հետո նոր վերջնական ձեր որոշումը կայացնել։ Կոնկրետ ձեր հարցի հետ կաված, մեր բանախոսներից նշեցին կամ եւ միաժամանակ շեշտադրում կատարվեց ապահովել եւ խթանել բարերի հետ կապված, որպես մասնագետ ես խնդրեցի իրավունք հարցնելու, թե արդյոք որպես ես իրավաբան եմ, կուզենայիմ կոլեգային իրավաբան հարցնել, իսկ որտեղ եք տեսնում խթանելու եւ ապահովելու տարբերակում, բնականաբար կա, բայց սահմանադրական մակարդակում դուք ինչպիսի տարբերակում եք տեսնում։
ցավոք սրտի խթանել եւ ապահովել բարերը համանրական թերապես իրավունքների ամրագրումը համանրական մակարդակում դեկլարատիվ բնույթի նորմեր են դրույթներ են պարունակում եւ խթանել բարերը տեղ կա որտեղ ամրագրվելա խթանել ուղղակի պետությունը պետք է խթանի տեղ կա որ պարտավոր է ապահովել պետք է ապահովել օրինակ երեխաների իրավունքների մասով հարգելի մասնագետը ուղղակի այս պայմաններ հարցմադրման հիմք անցածավ շեշտադրում եւ առանձնացում կատարեց ինչու խթանել եւ ինչու չէ ապահովել հարգելի ձեզ ուղղակի հստակ ասում իրանքի ճյուղեր կա որ պետությունը խթանում է դրանց դա ուղղակի ապահովում առանձնություն չկա եւ մյուս դեպքում դուք օրինակ մի դեպք ասեմ տնտեսական իրավունքների մասով պետությունը խթանում է չի կարող ապահովել որ հատվածում ինքը դուք ուղղակի թույլ տվեք խոսքս հիմա խոսքը ես երբ որ դուք թույլ տվեք չէ ես չէ ամենևին ես կլսեմ նաև ձեր դիտարկումները ապահովելու հետ կաված բնականաբար կարևոր է դրանք տարբերակելը համանական բարեփոխումները ընդհանրապես հիմնական օրենքների փոփոխությունները դրանք ժամանակի նաև պահանջներն են բերում երբ որ բանախոսներից նշվեց որ ԱՄՆ համանրությունը ամերիկայի միացյալ նահանգների համանրությունը քիչ է փոփոխությունների ընթարկվել ամենևին այդպես չէ դրա համար ես ձեր խորհուրդ եի տալիս բացի այս քննարկում այլ նաև հետևել այլ քննարկումների բազմաթիվ անգամ ամերիկայի միացյալ նահանգների համանդրությունը բազմաթիվ անգամ կատարվել են փոփոխությունները հարգելի քաղաքացի ուղակի դա քիչ դրանք բազմաթիվ անգամ են տեղի ունեցել եւ խթանել եւ ապահովել դրանք իրավունքի ուղակի տարբեր ճյուղերում դեպքեր կան ուղակի աշխարհի երկրներում եւ ընդհանրապես նաեւ մեր երկրում դեպքեր կա խթանվում է իրավունքի ճյուղը դեպքը պետք է լինի ապահովելու պետությունը վերցնում է նման պարտավորություն իր վրա շնորհակալություն հարցի Devi bomba. Paul ես ասեմ։ Մենք մցրել եմ արդեն։ Կարծում եմ միացած է։ Դուք եք ուզում ասել։ Ես ուղղակի լրացման պահով ասեմ, համանդրության փոփոխությունների նախագիծը մշակվել է մի խումբ իրավաբան գիտնականների կողմից։ Որոնք հազարանկաներություն խնդրում ստաց բոլոր ընկերներից, որոնք ավելի բարձր իրավաբանական հմտություններ են, փորձ ունեն եւ ասել են գիտական աստիճան, քանի են որ մենք պետքա տարբերենք այսօր որ դեպքում խթանում, որ դեպքում աջակցություն, որ դեպքում օգնություն։ Եթե որ դրանք ավելի օբյեկտիվ են, առաջին հոսվածը որպես սոցիալական իրավական պետություն այս մասին ասում է։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Բարմադարյան, կանրադառնանք ուղղակի ռեպլիկի կարող, ու ոչ թե ռեպլիկա, որ ճշտման հետ կապված, դուք իհարկե ճիշտ նշեցիք, որ գիտնականների կողմից է մշակվել, բայց այդ գիտնականների այդ հանձնախմբի նկատի ունեմ, մեծ մասը հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ էին։ Դրա համար ինչ որ չափով ինքը Դե որը օրինակ, որը Դավիթ Հարությունյան, Հրայր Թովմասյան, շարունակեմ։ Հա, շարունակեք։ Կամ պետական պաշտոնյաներ են։ Էլ շարունակեք։ Գագիկ Հարությունյան պետական պաշտոնյան։ Գագիկ Հարությունյանը հանրապետության Չէ, պետական պաշտոնյան ասում եմ, նաև պետական պաշտոնյաներ։ Իրոք որ շատ ներողություն, բայց եթե դուք համանդրական նորմեր չեք տիրապետում, ոչ է դա դուք։ Ես ի նկատի ունեմ դրա համար ինչ որ չափով մարդկանց մոտ խնդիրներ առաջացնում, դա ի նկատի ունեմ։ Ես իրենց գիտական աշխատանը երբեք չեմ դնում բանի տակ։ Ընդհանրապես երկու օքի կարող են լինել եւ հանրապետական կուսակցությունից։ Գուցե 5 կլինեն, գուցե 5 կլինեն, ներողություն 5 կլինեն, 6 կլինեն հանրապետական կուսակցության ներկայացուցիչը։ Դա չնի, դա ես դրա մեջ հանցակ չեմ տեսնում։ Շնորհակալ եմ։ Էլը սկսվեց նախաձեռնողից։ Պարոն Խաչատրյանի հարցին, թե ինչու է այս սոցիալ-տնտեսական իրավիճակը, բնականաբար օբյեկտիվ պատճառները ես կարծում եմ, որ մեր հարգարժան տնտեսագետները շատ ավելի լավ կբացատրեն աշխարհակաղական իրավիճակները եւ այն տնտեսական իրավիճակը, որում գտնվում ենք մենք։ Պետությունը համենայնդեպս նպաստավոր պայմաններ է ստեղծել մեր երկրում, մասնավորապես մեր մարզում, գյուղատնտեսության զարգացման համար։ Դրա համար տրվում են մաչելի դիզվառելանյութ, սերմեր, գյուղտեխնիկա, պարարտանյութեր, որոնք որ ինչ Գյուրգի հասցեագրված են։ Դուք երևի որ օղագործությամբ չեք զբաղվում, Անուշար ջան, դրա համար չեք տիրապետում, թե ձեր համայնքում տարեկան կտրվածքով ինչքան է մտնում։ Ես տեղյակ եմ, բայց դրանց մի մասը գյուղացիներին չի ասնում։ Եթե չի ասնում, գնացեք դիմեք դատախազություն։ Պարզ ասում մեր մարզպետ երևի բոլորը չի ձերին կետաշեն ու մտածքում։ Դե իհարկե, չի կարելի այդպես ասել։ Արավել եմ։ Ա
Իհարկե այս ամեն ինչը տարվում է շատ ավելի լավ կյանք ունենալու համար։ Այս կարճ ասեմ, հա, ձեր ասած այդ մարդակենտրոնը ի վերջո հանրապետականը ժողովրդի մասնիկ է եւ մտածում է ժողովրդի մասին։ Եթե իմ ու ձեր սոցիալական վիճակ ինչ որ մեկ անձից կախված է կամ մենք դժգոհում ենք ընդհանուր համակարգի համար, դա լրիվ ուրիշ բաներ են։ Շնորհակալություն, այստեղ ձեզ ուզում են արձագանքել, պարոն Բադալյան։ Ես նաև պարոն Բադալյան ասացին եւ հարգելի կոլեգայի ասացին, ոչ մեկ չի կասկածում սամադրական հանձնաժողովի, մասնագիտական հանձնաժողովի անդամների մասնագիտական որակներին։ Բնականաբար, եթե մենք այստեղ քննարկում ենք եւ տեսնում ենք տարբերություն ապահովել եւ խթանել տերմիների միջեւ, ուրեմն գիտական աշխան ունեցող մարդիկ չէին կարող չզգալ եւ իմանալ այդ բարերի տարբերությունը եւ պատահական ընտրանքով չի այս բարը գրված սամայության տեքստում։ Ավելին, հիշեցնեմ ձեզ հայեցակարգում սամադրական հանձնաժողովը մարդու իրավունքների բաժնի վերաբերյալ այսպիսի մի ձևակերպում էր տվել, որ մեր գործող սահմանադրության մեջ այնքան վատ են ձևակերպված մարդու հիմնարար իրավունքները եւ խառնված են սոցիալական իրավունքների հետ, որ մարդկանց մոտ առաջանում են ակնկալիքներ պետությունից ապահովելու այդ իրավունքները, բայց պետությունը, ես ցիտում եմ հայեցակարգը, ես իմ սայն բառերը չեն, բայց պետությունը չի կարող ապահովել այդ իրավունքների պատշաճ իրացումը, հետեւաբար պետությունը չպիտի հրճակի այնպիսի իրավունքներ սամայության մեջ, որ հետո չկարողանա ապահովել մարդկանց մոտ չառաջանան անիրականանալի սպասելիքներ։ Այսինքն մի երազեք, որ չստանաք, հետո դրանից ձեզ դժբախտ զգաք։ Միտքը արդեն դրա մեջ կար։ Եվ եթե քաղաքական, քաղաքացիական իրավունքները պետությունից պահանջում են, որ ինքը չմիջամտի այդ իրավունքներին, ինձ թողեք ազատ տեղաշարժվելու, ինձ թողեք ազատ խոսելու, բայց սոցիալ տեսական իրավունքների պահով հակառակը, այստեղ պահանջվում է պետության պոզիտիվ պարտականությունը, որպեսզի նա ձեռնարկի որոշակի քայլեր ապահովելու իմ այդ սոցիալ տեսական իրավունքը։ Այս ամբողջ տարբերությունը, եւ այստեղ ոչ թե վրիպում է, միամտություն է, լեզվի չիմացություն է, այսա հատուկ ընտրված բառ է տեղադրված, որպեսզի մարդիկ քիչ ակնկալեն պետությունից եւ պետությունը խուսափի պատասխանատվությունից։ Եվ իմ զարմանքը, որ Հոյիդան պաշտպանում այս համադրությունը, ինչու, որովհետև որպես սոցիալիստական կուսակցություն, որը ջատագովում է սոցիալիստական գաղափարախոսությունը եւ մարդու սոցիալ տեսական իրավունքները այդքան վատ են ձևակերպված այս նախագծի մեջ, ինքը շարունակում է ասել վճռական այո։ Եթե մեկ այլ կուսակցություն լիներ, ես այդպես չէի զարմանա, բայց սոցիալիստական ուղղվածության կուսակցության պարագայում ես դրանում տարակուսանք ունեմ։ Եվ մյուսը, մեկ դիտարկում կուսակցությունների մասով, ես էլի խոսում եմ որպես իրավաբան, ոչ հանրապետական եմ, ոչ դաշնակ եմ, ոչ հնչակ եմ, բայց իրավունքի առումով մի հատ նայեք, խնդրում եմ, արդյոք այս նախագիծը կտա կուսակցություններին, դուք ասում եք մասնակցեք ընտրություններին, զարգացեք, խոշորացեք, այս նախագիծը կուսակցություններին կտա փոշիանալու հնարավորություն, եւ դա երևում է նախագծի 48-րդ հոդվածից։ Ես որևէ բան չեմ ասում հիպոթետիկ, ես ասում եմ հիմնվելով նախագծի հոդվածի վրա։ Ինչ է գրված 48 հոդվածում, որ կուսակցությունները կարելի է արգելել կամ կասեցնել, եթե նրանք քարոզում են սահմանադրական կարգի փոփոխության կամ բռնի տապալման կոչեր են անում։ Հիմա գնում եմ սահմանադրական կարգի հիմունքներ բաժնում, բացում, նայում եմ ինչ կա այնտեղ, որ կուսակցությունը, եթե դա քարոզի, կարող են արգելել։ Տեսնում եմ 11-րդ հոդվածում գրված է, որ Հայաստանի Հանրապետության տնտեսական կարգը սոցիալական շուկայական տնտեսությունն է։ Ներկայիս մեր սահմանությունը ասում է շուկայական տնտեսություն է, սոցիալական շուկայական տնտեսությունը, այստեղ տնտեսագետներ կան, ինձանից լավ կասեն, դա եւս ուղղվածություն է, գերմանական սոցիալիստական ուղղվածությունից եկած շուկայական տնտեսության մոդել է։ Այսինքն, եթե ես վաղը որպես, ասենք, X կուսակցության անդամ կամ ղեկավար, ասեմ, որ ժողովուրդ ինձ դուր չի գալիս, որ Հայաստանի Հանրապետության սոցիալական կարգը սահմանադրական կարգի հիմունքներից է, նույնիսկ եմ հիշեցնում, որ Հայաստանի տնտեսական կարգը սոցիալական շուկայական է, եկեք փոխենք, դարձնենք շուկայական, ինձ կասեն, դու սահմանադրական կարգի հիմունքներին ես կպչում, ասում ես փոխենք սահմանադրական կարգի հիմունքները ամրագրված սահմանադրությամբ, հետևաբար դու արգելման ենթակա կուսակցություն ես։ Եվ մյուսն էլ, միֆ է այն կարծիքը, որ երկու փուլանի կայուն մեծամասնության պարլամենտում փոքր թվականակ ունեցող կամ ընդդիմադիր կուսակցությունները
թվականակով փոքր կուսակցությունները կարող են այն հանրապետականները միշտ հիշատակում են 10 հաստիկներ կամ պաշտոններ, որոնք կարող են ձևավորել 60% կան մեծամասնության պարագայում, եթե կա արդեն մեկ կուսակցություն կամ արբանյակ կուսակցությունը 3-5-րդի պարագայում չի կարող փոքր թիվ ունեցող կուսակցությունը մասնակցել այդ ձևակերպման այդ մարմերի դա կարող է լինել եթե ավելի թիվը փոխվեր բայց ոչ 3-5-րդի պարագայում Նկատի ունենալով որ դուք եք հիմնականում կազմակերպել եւ այս շոուն կարող է ձգվել մի քանի ժամ։ Չէ, չէ, մի քանի ժամ չի ձգվի, ռեգլամենտ սահմանեք, դուք ասացիք 1 ժամ, ուղիղ 1 ժամ 45 րոպե արդեն գնում է։ Խոսում եք դուք, մեղադրում եք դուք։ Չէ, մենք բոլորը հասարակություն ենք, գալիս պարոն Բադալյանը, արտահայտվելու։ 3, հա, եթե այդպես դեր։ Պարոն Բադալյան։ Ես միակն եմ, եւ ներողություն։ Հանրապետական կուսակցությունից մենակ եմ եւ այստեղ նստած ելույթ ունեցա բոլորին։ Պարոն Բադալյան, մենք բոլորին հավասար իրավունք ենք տալու ելույթ ունենալ։ Երբ որ դուք ուզում եք, ցանկանում եք ելույթ ունենալ, ես խոսքը տրամադրում եմ առանց որևէ խտրականության կամ այսպիսի։ Հիմա եթե ուզում եք անդրադառնալ նշվածներին, ասացներին եւ ձեր խոսքը ասեք, խնդրեմ։ Ուղղակի նաեւ դալիճից հարցեր կան, մենք չենք կարող դրանք Շատ բարի, Տիգին Գևորգյան, խնդրեմ։ Իմանալով ձեր անձը, ձեր մատուցյալ մակարդակը համայնքին, եթե ազգային ժողովի նախագահի տեղակալներ ես հարցը չէ իրա, բայց որովհետև դուք եք ու գիտեմ ինչպես գիտեք համայնքը, ըստ ձեզ մեր համայնքի ավականները կայացած են, որ մերանք էլ ղեկավար ընտրեն։ Հիմա լավից վատից մեր համայնքի ղեկավարների կարգը մի քիչ փոխվել է։ Հիմա եթե մեր ավականների մեծ մասը պարական կրթություն չի ապահովում, նրանց ընտրած համայնքի ղեկավարը ինչ Ըստ ներողություն, այդ նույն խնդիրը ես կարող եմ ցանկացած տեղ ասել։ Ընտրեք լավ ավականի։ Ո՞վ է ձեզ խանգարում։ Ներողություն լրացման պահով ասեմ Տիգին Գևորգյան, մենք համայնքի ղեկավարներ ունենք, որ հազար անգամ ներողություն են կտրում, իրենց անուն ազգանուն գրելը չգիտեն, բայց ավականիներ մեջ գրակ այդ տղաներ կա, որ հետո խոսել է ցաչուի դստան, լավ են թողում, ինչ են։ Լավ։ Այսինքն եթե մենք ընտրության մասին ենք խոսում, լավ են ընտրեք։ Լավ ընտրելու համար ներողություն պետք է արտահայտությունը պիտի։ Արե, հովա ձեզ խանգարել։ Ասենք տեղական ավականությունը ոչ մի չի ասում։ Ջեմ մի բաժանեք, ընտրեք, վայ։ Այն մարդը, որ խանութիա, բենզին ծախա, բոլորի բաները ճնջում է, պարտքեր ընդդրվում է, դպրոցի տները մարդուն օրինակը ծես, դպրոցի տները չընդդրվի, չստացա։ Ինչի էլի բանկա, դա էլի սոցիալական ապակերպեն դիտի։ Ինչ դպրոցի տնօրենը կառավարությունը տարել է կառավարման ապակենտրոնացման քաղաքականություն։ Ասում է, որ միայն դու մի նշանակ։ Մասնակցել ընդհանուր աշխատանքային պայմանագիր է կապում դպրոցի ծնողների, մանկավարժների, երիտասարդի գիրոբը։ Նույնը ասում եմ։ Ավականի չէ դեր։ Ինչպես ավականի, ես էլ եմ ասում։ Ներգրավեցեք եւ ուղղացրած։ Հակոբ Սմբաթյան, ժառանգություն կուսակցության տարածքային պատասխանատու։ Սահմանադրության մեջ հստակ նշված է, որ համայնքը դա մեկ կամ քանի համայնքների միավորն է։ Ձեր կարծիքով, եթե մի քանի համայնքներ միավորվեն, դա ճիշտ կլինի։ Չեմ կարծում, որ այդ դեպքում համայնքներից արտագաղթը չափից ավել կլինի կամ նոր նախկինում։ Ինչն է խանգարում, որ համայնքերում գործող Ասեմ դուք միավորում ասելու ինչ եք ասկանում։ Միավորում ասելու, եթե միավորվում են բյուջեով, եթե կառավարում են, փոշոտացում են։ Ինչ դեր խանգարում նախկինում համայնքի ղեկավարները իրենց գումարներ արդյունավետ ծախսեին եւ դա չի խանգարում արդյոք արտագաղթին։ Նախ պետությունը այդ մասով տրամադրում է համարտեցման դոտացիաներ։ Ի վերջո, եթե չգիտեք, թե համայնքի բյուջեն ինչպես է ձևավորվում, գիտեք, ձեր հարկերից, դուրքերից, տեղական հարկերից եւ դոտացիայից եւ պետություն, որ տրամադրում է դոտացիա։ Ծովինար համայնքը բավական մեծ համայնք է։ Օրինակի համար, մենք մարզում ունենք 4 համայնքներ, որտեղ որ ուղակի մարդիկ կարելի ասել գրանցված են կամ ինքը սարատեղի է։ Վերին շորժա, ներքին շորժ։ Հա։ Սուբաթան եւ այլ։ Եվ պետությունը հսկայական միջոցներ է տրամադրում, գյուղապետ է պահում, պահակ է պահում գյուղապետարանում, հաշվապա, ՀՍՆ, ու ինչ խնդիր են լուծում իրենք, ոչ մի, էլի պետությունը բոլոր խնդիրներ, հիմա ասենք այդ երեքը միավորվեցին, քեզ համար ինչ տարբերություն, մեկ գյուղապետ է, թե 10 գյուղապետ է, ինչի պտի իրան գնան, ժողովրդի ինչի պտի գնան։
դուք շատ դեպքերում ոնց որ ասում եք, էսի մեզ ինչ պետք է, չէ՞, մեր սոցիալական վիճակն է պետք։ Հիմա քեզ ինչ տարբերություն, ներողություն, ծովինարն օրինակի համար, որ մեծ համայնքը չի միավորվի, օրինակ ծովինարը միավորվեց Վարդենիկի հետ, օրինակի համար, ձեր համար դարձավ մեկ գյուղապետ, ձեր սոցիալական խնդիրները, ձեր ճանապարհները, ինչ տարբերություն, ինչ ծովին արդին կարտակ ներողություն, ծովին չորացեն, դերից հարցը տվեցիք, սպասեք պատասխանին։ Հիմա ես էլ հարցը հարցով տամ, այս բանակում եթե ձեր գյուղապետարանը, ասենք գյուղապետարանը, որ կունենա էլի իր մարդ, բայց գյուղապետ չի լինի, իր հետ հաստիկներով չեն լինի, օրինակի համար դու կարտագաղթես գյուղից, դու ես հարցը բարձրացնում, ես էլ ասում եմ, ինքը նկատի ունի, որ փոքր գյուղերը հնարավոր է անտեսվեն։ Լավ, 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 ներողություն, եկեք սահմանադրական փոփոխությունների շրջանակներին մի քիչ վերադառնանք։ Ներողություն, ես ասեմ, դուք նկատի տեսնում եք ավելի ճիշտ մարտում տարածաշրջանի կտրվածքով, մարտունու 16-17 համայնքները հզոր թիվ են կազմում, Վարդենիսի տարածաշրջան, Ճամբարակի տարածաշրջան, պարոն Բադլյան ճիշտ է նկատեց, մենք համայնքներ ունենք, որ ընդամենը մի քանի մարդիկ են գրանցված, և դա համանակոչել համայնք, ես ճիշտ չեմ համար, դուք ֆինանսական ռեսուրսներ, գիտեք ինչի համար, ճիշտ եք ասում դուք, որտեվ այդ 10 ընտանիք հենց գյուղապետանի աշխատողն է, դպրոցի տնօրենն է, այդ 10 ընտանիքն է, հիմա եթե մենք այդ գյուղը միավորեցինք, այդ գյուղապետանում աշխատողը չեղավ, այսինքն աշխատող մարդիկ չեղան, իրենք այդ գյուղից արտագաղթելու են, ինչ կա չհասկանան, ինչ կա տեղ դրվում, գյուղապետանի աշխատողը մնալու են տեղում, ամեն օր մի քանի, ես ասում եմ, գյուղեր կա Վարդենիսում, որտեղ բնակ ունեն 15 ընտանիք, 20 ընտանիք, դրանք այն բնակավայրերը չեն, որտեղից դուք շեշտում եք ու տանում եք են ուծամ, որ արտագաղթել են, դրանք փախստականներով բնակեցված, հասկանալի է, այս համայնքների խոշորացմանը մեդիակենտրոնը բազմաթիվ անգամ անդրադարձել է, և սա մի շատ մեծ թեմա է, որին կա ներեղություն, և սա շատ մեծ թեմա է, որին կարելի է անդրադառնալ մի հատ այլ քննարկման շրջանակներում, ես խնդրում եմ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, այլ հարցեր կան, դալիճից եթե կան, խնդրում եմ ուղեք։ Խնդրեմ։ Հակարտարսյան, Մարդուն քաղաքի բնակիչ, խոսվեց եւ մարդպետը ներկայացրել մնացած բանախոսները, կարևորությունը նման քննարկումների։ Իմ ճիշտ է, լավ է, բայց եթե այնքանով որ քննարկումները սկսում են անել այն ժամանակ, երբ որ սկսվեց արդեն ընտրական ընտրաշապը, այսինքն կարոզաշապը, ինչու միջև այս, այսինքն 2014 թվականին, թե ավելի շուտ խոսվել են քննարկումները փոփոխությունների մասին, պարոն Բադալյան նշեց, որ կազմակերպել են քննարկումներ, որոշ քննարկումներ հետամեր ներկայացրել են առաջարկները, այդ ամենի մասին հասարակ քաղաքացին բնակիչը տեղյակ չէ, բնակիչը սկսել է սրա մասին լսել այն ժամանակ, երբ որ սկսեց ներստատության քարոզարշավ և այլն և այլն, ես ինքս երեք քննարկման մասնակցել եմ, որոնք եղել են բացառապես ՀԿ սեկտորի կազմակերպած քննարկումներին, որոնք խոսել են, չգիտեմ, և դրական և բարձրական կողմերի մասին փոփոխությունների շուրջ, բայց երբեք ոչ մի ուսակցություն կամ քաղաքական ուժ չի հանդիպել համայնքներու բնակիչների հետ, խոսել, որպեսզի իսկապես այդ քննարկումների արդյունքում ձևավորվեր են իդեալականը, լավագույն տարբերակը, որին ժողովուրդը կգնարկի, կազմելու փուլում, կազմելու փուլում կայի, քանդիպեի, մեզ համոզեիք այոն, ոչ, ոչ թե մի կայի կասի, կա եթե լինի այո, մնանք մենք, եթե ոչ կլնենք ինչներ։ Հեսա, մի մարկեմ հարցը պատասխանեմ։ Ժամանակի նախագծի ձևավորման մեկ տարի խոսվել է մասին, և հեռուստատեսությամբ եղել են տարբեր ուրեմն հաղորդումներ, հանձնաժողովը եղել է բաց, բոլոր առաջարկները ընդունել է հեռուստատեսությամբ նաև հայտարարություններով, դուք ասում եք ոչ մի կուսակցություն, անձամբ մեր կուսակցությունը իր կառույցներով, իր սկզբնական կառույցներով, բոլոր հանրապետական գործընկերների հետ կազմակերպել է հանդիպումներ, որպեսզի նրանք էլ ժողովրդի հետ, և մենք էլ մեր առաջարկությունները ուղարկել ենք կենտրոնական գրասենյակ, որպեսզի հանրապետականը նաև մեր, որպես ազգաբնակչության ներկայացուցիչներ, ներկայացնի հանձնաժողովին, այնպես որ բաց եղել, եթե դուք… Ուզում ասեմ, մենք կազմակերպել ենք, մենք մեր մասով կազմակերպել ենք, բայց հեռուստատեսության, ոչ, մենք մեր մեջ չէ, հեռուստատեսության…
Եթե դուք տեղակ չեք եղել, այդ չի նշանակում, որ արագաչափը այնտեղ դրած չէ։ Չէ, արագաչափի մասին հայտարարում են։ Մի վարկյան ընկեր Գևորգյան, հարցեր են, քեսում մի լավով չի, կներեք ես արդեն մի երկու դիտարկում ասեմ։ Մեկ րոպե, կներեք։ Այո, այստեղ ես քնարկում անենց վիճակը ստեղծվեց, ոնց որ իրականում երբեմն անենց էր ստացում, ավականի եմ եղել, ավականում նիստում լինի։ Սա առաջինը, հետո կներեք մի խնդրանք են ընկերներ, մենք ընկեր ենք ասում, եկեք 1915-16-17-18 թվականի դաշնակ բառից մի քիչ գնանք, դաշնակցական։ Սա երկրորդը, ուզում եմ Եղազար ջան, Արտուշը ՀԿ սեկտորինա, մենք անընդհատ քննարկումներ կազմակերպել ենք, միջև սա ընկեր Բադալյանի մի հարցադրման էր, հարցապնդման էր, ասեց այո, նախաձեռնությունը կատարել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, դաշնակցությունը պաշտպանում է Հանրապետական կուսակցությունը, Հանրապետական կուսակցության ֆրակցիայի ղեկավարը Հարգարժանը բարեբախտաբար հստակ ասաց, որ դաշնակցությունը 90-ական թվականներից սկսած պահանջել է սահմանադրական նման բարեփոխումներ, մենք ընդունում ենք վերջապես իրենց առաջարկություններից որոշ մաս կտանք, ինչ վերաբերում է Եղազար ջան, 3-4 տարի անընդհատ ընկերային և ժողովրդի հետ հավաքի ենք եղել, ընկեր Արտուշ մասնակցել է, ես ձեզ էլ հրավիրել եմ իյուր։ Դուք և դուք արձագանք եք ու մենք մոտենում ենք ավարտին, խնդրեմ, ուղղակի փոխանցեք։ Եղազար ջան, ես կարծեմ դուք ավականու անդամ եք, չէ՞, Մարտունու քաղաքի։ Եղազար ջան, դուք ինչ որ պնդումը պնդեցիք, հարցադրում ներկայացեք, հետո էլ պնդեցիք, որ քննարկում տեղի չունեցել, տեղյակ չեք եղել, դուք անձամբ դուք խնդրում ձեր անունից հանդես եկեք, հոգնակի դուք այդ առաջին։ Հա, ես տեսեք հիմա խնդիր ինչում է կանում, քննարկումները, որոնք որ տեղի են ունեցել, ապահովել է իշխանության կողմից, ապահովել է միջոց 13 թվականին ձևավորումից հետո մասնագիտական խմբի կողմից քննարկումները բազմաթիվ են եղել, ընդհանուր նաև այդ թվում նաև հերոստատեսությամբ, այդ թվում նաև բոլոր զանգվածային լրատվական միջոցներով, եթե կա խնդիր հիմա այդ քննարկումների հետ կապված, բազմաթիվ քննարկումների ձեզ գրավիրենք, դուք ներկա կգտնվեք, դեռևս բավականին ժամանակահատված կա ձեր կարծիքը, ձեր որոշումը կայացնելու համար, բազմաթիվ քննարկումներ կլենք, մենք փորձենք ապահովել ձեզ այդ մասնակցությունը։ Հարգելի լսարան, շատ կներեք, ներողություն, եթե դուք պնդում եք, որ հասարակությունը տեղեկ է, ես կարծում եմ, որ այո տեղեկ չի, ես իմ խոսքում էլ սկզբանե ասեցի, որ այո սա շատ արագ, շատ հապճեպ նախագծի ընդունում էր և հապճեպ դրվեց նաև հանրակվեն նշանակվեց, իմ ասաց այնա, որ այո մի տարին շատ քիչ է նման, չէ, պարոն Բադալյան, ում տեղեկացնենք, ներողություն, ուրեմն տեղեկացնելու համար հասարակությունը պետք է ժամանակ և հնարավորություն տրվի, որպեսզի նա տեղեկանա, ներողություն, իմ ասաց այնա, որ եթե մենք կարողանայինք, այո, ես կարծում եմ, ես մի տարի առաջ, որ սկսվեց այս գործընթացը, և ես մի տարվա ընթացքում, ներողություն, մի տարվա ընթացքում կարծում եմ շատ փոփոխություններ եղավ, դա շատ լավ էր, որ մի տարվա ընթացքում բավականի բարելավեց, թեկուզ այս նախագիծը, բայց սկզբունքային դրույթներ կան, որոնք դեռևս մնացել են, և այո, հնարավոր էր, որ ևս մի տարի կամ 6 ամիս քնարկվելուց հետո հնարավոր է շատ ավելի բարել լավ էր այդ ծրագիր, այդ նախագիծը, բայց այստեղ ապա տեղեկատվություն ունենում, չէր կարող բարելավել, քննարկվել այդ նախագիծը, որովհետև այդ նախագիծը հրապարակվել է 2015 թվականի օգոստոսի 21-ին,
դուք ի՞նչն եք քննարկել, դուք գուցե հայեցակարգի մասին եք հանդիպել ձեր ժողովրդին քննարկելու, գիտեմ այո, ես այդ հայեցակարգային քննարկումներին մասնակցել եմ, երբ որ ասել եմ հիմնավորեք, մենք պատրաստ ենք պարլամենտարիզմի, պատասխանել են, որ սա պարլամենտական նախագիծ չի, սա լուծումներից մեկն է, հայեցակարգի ժամանակ, երբ որ չկա տեքստը, չկա բովանդակային քննարկում, հիմա որ դուք ասում եք մենք քննարկել ենք եւ բարելավել են 1 տարի, ընկեր Հակոբյանը ասում է 3-4 տարի, նախ պրոցեսը 2 տարի է ընթացել, 15 օր է եղել ընդամենը հրապարակված նախագիծը, ես ժամանակագրությունը շատ լավ պահում եմ, այո, բայց հայեցակարգի ժամանակ, երբ որ մասնագիտական հանձնաժողովներին ուղղել եմ կոնկրետ հարցեր, ստացել եմ պատասխաններ, որ սա նախագիծը չէ, կլինի տեքստը, կխոսենք հոդված առ հոդված բովանդակային, տեքստը եղել է հրապարակված ընդամենը 15 օր, մտել է ազգային ժողով 4 օրում քննարկվել, հիմա դուք ասեք հանրությունը երբ պիտի առաջարկներ ներկայացներ, երբ դուք հասցրեցիք հանրային քննարկում անել, մի հատ էլ ասեք, որ մեր քննարկումների արդյունքում բարելավեց, ոչ բարելավեց, որտեղ ի սկզբանե ակնհայտ գրված էին շատ վատ ձևակերպումներ, հետագայում դրանք ուղղակի ուղղվեցին, որոշակի բաներ բանական քննարկումների, այո, կարող եք եւ որոշ փոփոխություն եղավ, հիմա դա նկատելի է, ես դա ներողություն, ներողություն Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից, քանի որ իմանալով որ բոլորը դել շատ բազմազբաղ մարդիկ եք ու այս պարագայում ես գիտեի, թե մենք լսելու ենք կամ այո, կամ ոչը, բայց շատ լավ եղավ, որ համ այոյի կողմնակիցներ են այստեղ, համ ոչի, շնորհակալություն բոլորից, ես ուղղակի մի հարց եմ ուզում տալ Սուսաննա Մուրադյանին և Էրիկնաս Տիգրանյանին, ոնց որ վերջնական պատկերացում կազմելու համար, իմանալով նաև, որ իմ հետևում նստած մարդիկ են նույն հարցը կտային։ Օրինակ ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքով խորհրդարանական կառավարումը ինչքանով է սխալ և ինչքանով է ճիշտ, դրա բացասական և դրական կողմերը ուզում եմ հենց ձեզանից լսել։ Իսկական խորհրդարանական կառավարումը մեր ծրագրային դրույթներից ամենակարևորներից մեկն է ժառանգություն կուսակցության և բնականաբար մենք դա այնքան ենք քննարկել և մեր համագումարներով ընդունել, որ ակնհայտ է, որ մենք դրա կողմնակիցն ենք և բազմաթիվ անգամներ ասել ենք, որ իսկապես խորհրդարանական կառավարման կողմնակից ենք և դա ինչ օգուտներ կտա մեր ժողովրդին, բայց այս դեպքում մենք տեսնում ենք, որ սա խորհրդարանական կառավարման մոդելի հետ ոչ մի կապ չունեցող նախագիծ է և աստված չանի նոր սահմանադրությամբ, եթե ընդունվի, այս կառավարման մոդելը դատապարտված է։ Դասական իմաստով ես կողմ եմ պարլամենտարիզմին, բայց դեմ եմ այս մոդելով պարլամենտարիզմին։ Ես որպես ժողովրդի մի մասնիկ, ես խնդրեմ կուսակցություններին իսել աստո, համախմբեք միասին մի լավ բանց, լավ, պարզը, ապրես, լավ, պարզը, շնորհակալություն, շնորհակալություն ձեզ ակտիվ քննարկմանը մասնակցելու համար, այս ինչպես նշվեց նաև Դալիճից, մեդիակենտրոնի նպատակն է, որպիսի մեկտեղվի թեր և դեմ կողմերը, մարդկանց ասվի և հիմնավորվի, թե ինչու է այո, ինչու է ոչ, կոնկրետ սահմանադրական փոփոխությունների շրջանակներում, և դեռ մենք էլի կլինենք մարտունիում, այլ տարբեր կարևոր մարտունիին և գեղարքունիքին վերաբերող խնդիրների մասին քննարկումներ կազմակերպելով։ Տեղեկացնեմ, որ այսօր տեղի ունեցավ քննարկում մարտունիում մեդիակենտրոնի և մարտունու կանանց համայնքային միության ՀԿ-ի համատեղ նվիրված սահմանադրական փոփոխությունների, և մեր բանախոսներն էին Հայկ Խաչատրյան, Նորիկ Ղազարյան, Մարտին Ներսիսյան, Գարիկ Բադալյան, Համլետ Հակոբյան, Մանուչար Սիմոնյան, Սուսաննա Մուրադյան, Հերիկնաս Տիգրանյան և Անահիտ Գևորգյան։ Շնորհակալություն ձեզ, կնար